Una que un clisti porta per acá. You're talking to me? No. Clisti na mina kusis. Բարև ձեզ, մեկ վարքյան, հիմա շատ արագ կմիանամ։ Մեկ վարքյան։ Ողջույններ, շատ բարևներ ձեզ, ողջույններ, բոլորիդ ողջունում եմ, եթե ինչ-որ կերպ, եթե Արցախից դիտողներ կան, իմ ամենասրտագույն, ամենաջերմագույն ողջույններս եմ հողում ձեզ, բոլորիդ, խոնարհվում եմ բոլոր մեր նահատակների առջև, նրանց ընտանիքների առջև, և գտնում եմ, որ մեր բոլորի պարտքն է, նրանց արած գործը, նրանց անցած ճանապարհը արժևորելու ոչ միայն ռազմական դաշտի հաղթանակով, որտեղ ես կասկած չունեմ, այլ հենց քաղաքական դիվանագիտական հաղթանակներով, որովհետև ես չեմ ուզում, որ հերթական անգամ ինչ-որ մեկը գա ու կախարդական փայտիկի հեքիաթներ պատմի, ու մենք ունենանք պատմական նույն էջը, ես ոչ մի հեքիաթ հրաշքների չեմ հավատում, նման հեքիաթասացներ ու հրաշք ծախողներ եղել են մեր պատմության մեջ և իրենց գործունեությունը այդքան էլ լավ ավարտ չի ունեցել, այնպես որ ես դրան էլ այդ երևույթին էլ կանդրադառնամ։ Շատ բարի երեկո ձեզ, շնորհակալ եմ, որ միանում եք, անպայման անդրադառնալու եմ արտաքաղաքական սեգմենտին և գեոքաղաքական իրողությանը, որին թավիշը չէր տիրապետում և դրա համար ես ամեն անգամ, որ լայվ մտնեմ, ես սխկելու եմ ձեր երեսներին, որովհետև դուք առհասարակ Facebook-ում ստատուս գրելու ու Facebook-ում գցվելու որևէ տեղ չունեք, ոչ մի քիսոներ, կապտամազիկներ և այլն, եթե Երևանում եք, դուք պետք է սսկվեք, վեր ընկնեք ձեր տեղերը, եթե Արցախում եք, պետք է լինեք առաջնագծում, ոչ թե իջնեք ապաստարան, այնտեղից ժպիտներով նկարներ ուղարկեք, մանավանդ, որ իշխանության եք եկել, ասելով, որ նրանք, ովքեր կառուցել էին այդ ապաստարանները, նրանք, ովքեր ստեղծել էին այդ առաջնագիծը և այդ առաջնագծի ռադիոինժեներական համալրմամբ էին զբաղված, իրենք բոլորը պատրիարքալ, միլիտարիստ և ագրեսիվ տղամարդիկ էին, որոնք բռնանում էին կանանց իրավունքների։ Ես չեմ տեսնում Լարա Ահարոնյանին Շուշիի փողոցներում, որտեղ ինքը Շուշիում ինչ-որ բնակարան էր վարձել, ունդեղ էշություններ էր դուրս տալ։ Ես ամեն լայվ մտնելուց ես խոսելու եմ ձեր Թավշյա Զարազայի մասին, որտև դա հայկական չէ, դա հայեցի չէ, դա Հայաստանի Հանրապետության կողմ չէ, դա մեր հռչակագրի անկախության և մեր Հայաստանի Հանրապետության սահմանադրության դեմ է, ինչպես նաև ձեր սահմանադրական կարգի խախտմամբ իշխանազավթման գործունեությունը, որը և բերեց մեզ այս փուլին։ Եվ ես դրա մասին բարձրաձայնելու եմ, դուք կարաք 15,000 տեսակի արտակարգ դրություններ մտածեք, ես ձեր տիրուն նանը այն բանից եմ անելու, որովհետև ամեն կյանք, ամեն կաթիլ արյուն, որ հոսում է, դուք այդպես սիրում եք, չէ՞ ասելու, երբևէ ծառայած չսիրի չլինելով, երբևէ առաջնագծում չլինելով և գրքեր գրելով մարդուկնիկ ու հոդվածներ ասելով, որ կանգնած եք այդ տարածքներում և ոչ թե ազատագրված հողում և գիտեիք, որ ձերը չէ։ Քանի որ ձերը չի եղել, իսկ մերը եղել է, ուրեմն մենք կխոսանք։ Ու դուք եկել եք իշխանության քննադատելով մյուս բոլոր մարդկանց, ովքեր այն բանակն են ստեղծել, ով այսօր իր վրա է վերցրել այդ հսկայական համաշխարհային հարձակումը։ Համաշխարհային տերորի հարձակումը վերցրել է իր վրա։ Այդ մարդիկ են ստեղծել այդ բանակը։ 30 տարի իրանք ստեղծել են այդ բանակը։ Ու ձեր 2 տարեկան պլասկաստոպ հալով դուք երբևէ ոչ մի տիտղոս ինքներդ ձեզ չեք վերագրելու, որովհետև դուք եկել եք իշխանության իմенно թիրախավորելով, ապականելով, պատվազրկելով, որակազրկելով հենց այդ բանակը, ում շուքի տակ վեր եք ընկած։ Եվ ձեր ոչ մի խոսք չպետք է անցնի
առանց խորագույն քննության, որովհետև մենք Ադրբեջան չենք, մենք բռնապետություն չենք, մենք կռվող ազգ ենք, որը տերն է իր հողի, ուսա տարածք չի, Լարա Հարոնյան։ Աս հողը դարածք է և կարևոր չէ, աս դարածքը որուն գվատ գանե, Ադրբեջանին կամ Հայաստանին, կարևորը, որ հոն աբրող մարդիկ իսկապես հավասարության մեջ աբրին և այս ամնասուն կենթանին։ Սերժ Թանկյանի ընկերուհինա չէ, դուք այտենց Երևանում այտենց տուսավացա եք լնում սփյուռքով այսպես կոչված, դուք սփյուռք չեք, դուք մազոլ եք։ Ու ձեր մասին անդադ խոսալու եմ, ու թուրքի տիրոջ մերը, որտեվ ես 2 տարի թուրքի մասին եմ խոսացել, ու դուք 2 տարի ինձ հերքել եք, ժխտել եք ու մարդ եք ուղարկել։ Որ իմ դեմ խոսա, ու այս պահին էլ մարդ եք ուղարկում, որ իմ դեմ ինչ-որ բան ասի, ես ձեզ չեմ թողելու։ Այս հաղթանակը են տղեկինն է, ում ձեռը հիմա զենքը ու նայում են թուրքի աչքին, ու իրանց աչքերը խուջուջ, վախվորած չեն։ Իրանց աչքը թուրքի մամային լացացնելն է։ Ու դու ուզում ես մազերդ կամուֆլյաժ ներկի, խուջուջներդ կամուֆլյաժ ներկի, ուզում ես ամենախոր բունկերը փորի վերնգի մեջը, այդ վախկոտ հայացքը քո ռոժին է։ Ու դու ուտելու ես այդ ռոժին, հայ ազգից ես ուտելու։ Ու ես խոսալու եմ դրա մասին։ Ամեն օր, որ կտենամ քո լուսանկարը պիարվելուց, կտենամ քո մարդու հիստերիկությունը պիարվելուց, կտենամ որևէ պլակատ, որտեղ ձեր ռոժերները դեմի պլանը, իսկ Մոնթե Վազգեն Սարգսյանը հետևի պլանն, ունդե չկա Սերժ Սարգսյան, ունդե չկա Ռոբերտ Քոչարյան, ունդե չկան Ղարաբաղցի իրենց կանայք ու իրենց երեխեքը, որ ռմբակոծության տակ են ապրել, ես այսօր ձեր ճակատին գյուլելու եմ գեղեցկագույն հայերենով։ Որտև ես թուրք չեմ, որ քեզնից վախենամ, կու տիրումերը, դու էլ Էրդողան չես ու դու Ալիև չես։ Այ երես պաշտամնասուն, այդ թուրքի տերն է, այդ թուրքի Էրդողանն է, որ գալիս է ինձ ասում է, Գանջայի օդանավակայանը խփելը, դա Ժնևյան կոնվենցիայի խախտումը, ու դրանից ուղիղ կես ժամ հետո զանգել ու հայտարարություն անել, որ հզորագույն իր ընդդիմադիր կուսակցությունից 15 հոգի կարևորագույն մարդկանց բանտ է գցում, որ եւս 4 ժուրնալիստ բանտ է գցում, թուրքական բանտ է գցում։ Էդի կողքի երկիրն է, ու էդի մերգիրն է, ու էդի մուշն ու սասունն է, ու քո տիրուննանը, դու ուզում ես ընդե հասնես քո ապուշությամբ, իսկ դի շատ է քո սիրտը ցավում, ու ինձ ասելով իմ նման մտածելակերպի մարդկանց նկատի ունեմ, ադեկվատները վետոյենք, ՀՀԿ-ի երիտասարդական սաղ թևը, ԲՀԿ հոիդայի սաղ, ովքեր այսօր գծում կանգնած են, սաղ, ոչ թե ձեր նման գնալ բունկեր մտնեն, ձեր ու են լուսավոր Հայաստան ամնասումների, որ ժպիտով նկարվում եք բունկերում, վերևում մարդիկ են թիրախավորվել ու իրանց ամբողջ Սստյանյան ու իրանց Ստեփանակերտը, որից դուք այդքան զզվում եք, այդքան Ստեփանակերտի դեմ դիվերսիաներ եք թավշանում ու շարունակում եք, դրա համար ես այդտեղ, դրա համար առաջնագծում չես, քո մեսիջը չի հասնում թուրքին, հայ Իվանուհի, քո մեսիջը մեզ է վնաս հասցնում, ու ես խոսալու եմ այս մասին, 4-րդ կետում խոսալու եմ, որովհետև հերիքա այն մի էյֆորիայի մեջ ընկաք, հիմա ընկնում եք այն մյուս էյֆորիայի մեջ, սկզբում գունավոր զառազայր վախում էիք խոսայիք, հիմա այս զառազան մեր տունն է մտել, ու մեր տղեկը ճիշտ կռիվ են անում, ու մեր ռազմի դաշտը ճիշտ կռիվ է անում, չի կարա մեր քաղաքական դաշտը սխալ բազարների մեջ ընկնի, սաղ պետք է ճշտի վրա ալնի, ու այդ ճշտի գիծը Վազգեն Սարգսյանն է գծել, որը պետք է դեմ ալներ այդ պլակատի, հայվանի մեկը որ այդ պլակատը սարքի ֆռցնում ես քո լոսի գեղցի կարտոլներով, ու թող քո կարտոլ են Պենտագոնի աննասուն քյավտար երկուստը թափած ատամներով, գան գնան առաջնագից, ոչ թե պիարվեն, սաղը օխլո պիարից խիարների պես ընկել եք, ու դարել եք հայազգ դուք իմ հայազգի էպիտոմն եք, դրա համար ձեր լոսի համայնքի համար հատուկ այսօր ուղերձ ունեմ, Ամերիկա հայերի համար հատուկ ուղերձ ունեմ, հատկապես ատամները թափած այդ երկու անասունների, որ քեզ իշխանության են բերել, ու հատկապես Սերժ Թանկյան, Էլթոն Ջոն, հլա Արսինե Խանջյանը չի խոսել, ես ապշած եմ, զարմացած եմ, թեկուզ եւ Քիմ Քարդաշյանի, բայց ինքը ձեր մեջի ամենա ինչերովն է, չասեմ, հասկացաք, հա, երևում է անդե, որը տենց էլի, մի քիչ որովհետև սևի հետ է ամուսնացած, ընդ կոնկրետ էլի, արժանապատվության խնդիր կա անդե։ Ես ես կասեմ,
Այդ ձեր կալաբոկի պատվի փրկության ուղված անասունությունը, որ դուք կազմակերպել եք, գնացիք CNN-ի շենք փակեցիք, որ CNN-ը խոսի, որ տերորիստներ են հարձակվել, որտեղ CNN-ը չգիտեր, դուք պետք է փողոց փակեիք, որ CNN-ը իմանար։ Կամ դուք այս 15 տարի է ձեր երկիրը, ձեր CNN-ով, ձեր BBC-ով, ձեր մնացած անասունություններով Մերձավոր արևելքում, չասեմ են մնացած քրիստոնյաները, դե դուք այդտեղ թքած ունեք այն մյուս ազգերի վրա, կամ մենակ քեսաբի նկարն եք դրել վախտին պատներից հետ։ Երբ որ այդ դրանց ձեր Ամերիկան պատրաստում էր, ովքեր քրիստոնյաներ էին սպանում, դուք ոչ մի բան չէիք ասում։ Հիմա դրանք մեր բգին են չոքել։ Այդ ձեր Ամերիկանն է իրանց սարքել։ Ու դուք այն ժամանակ ոչինչ չէիք արել։ Դուք նաև ցույց չարեցիք ու երբևէ չմտածեցիք այն հանգամանքի մասին, որ միաժամանակյա ձևով ձեր ՑՌՈ-ի տնօրենը դարձել, իսկ Մեծ Բրիտանիայում էլ MI6-ի տնօրեն են դարձել երկու մարդիկ, ովքեր երկուսն էլ Էրդողանի հետ մտերիմ ծանոթություն ունեն։ Հա? Իրանցից մեկը բնիկի պես թրքերեն է խոսում։ Սաղ կյանքի կեսը Ստամբուլում ապրել, երեխեքին ընդե է մեծացրել։ Դուք ցույցեր չեք անում, երբ որ պետք է։ Դուք կարևոր ցույցերին չկաք։ Հիմա ես ես առաջարկում եմ, քանի որ օտա հենց բան հուշք ու կերպարներ եք ու չգիտես ինչի չեք գալիս կռվելու այս ճակատամարտը ու հայ երեխեքն են գնում ու ոչ ինչքան էլ դուք վիզ դնեք, այդ շատ լավ է, մենք բոլորս խփելու ենք, ինչքան կարանք Թուրքին, մենք լիքը ուղարկելու ենք փող, բայց եթե այս պատերազմը գնա ձեր Նիկոլյան, ձեր ամերիկյան ծրագրով ու կապ չունի դեմոկրատները կլնեն իշխանության, թե հանրապետականները, թե այս երկուս իրար գզելուց կլնեն, դուք է փողոց փակելուց կլնեք, գրողուսև ցավ ուտելուց կլնեք, կարևոր չի։ Ինչպես էլ որ լինի, իրանք շարունակելու են ձեր սցենարով, ամերիկյան սցենարով, լինելու է Իրաք, լինելու է Սիրիա, լինելու է Աֆղանստան, այսինքն unending wars, որովհետև քաոսը այն հիմնական բանալին է, որով ձեր երկիրը, ձեր բողազները լիքն է պահում։ Ու այսօր պետք է տենց խոսալ, որովհետև ձեր բողազի համար մենք երկիր չունենք տալու, ջոգիկ։ Ու ես առաջարկում եմ, որքանի որ արդեն իսկ հիշում եք, որ ասում եք The Senate has recognized the genocide, the Armenian genocide, հիմա տենց բան ռոլիկներ եք սարքում, ընդե բան Էրդողանը, Հիտլերը, բասս բաներ եք սարքում, Այնտեղ մի հատ էլ օրենսդրական ակտ կար, որ առանձնացվեց այդ բանաձևից, այդ բանաձևը բանը չունի իրավական որևէ ուժ ու չի ճանաչվել ցեղասպանությունը, ցեղասպանության ճանաչում կտեսնեք New York Times-ի հոդվածը, որի մասին ես մի քանի ստատուսներ եմ գրել ու իմ պատին չեմ շեյր արել, մշու աղջիկով եմ շեյր արել, որտեղ եթե դուք Ամերիկահայ եք, դուք պետք է այդ բաները կարդաք, դուք հասկանաք։ Ոչ թե ես Հունաստանից բացատրեմ, ինչ ա գրել New York Times-ը ու ինչի ա գրել։ Դուք կտեսնեք, որ Շատ հետաքրքիր ձևով այնտեղ բացահայտվում է, որ կոնգրեսն է ճանաչել ցեղասպանությունը, բանաձևով։ Ու դա ճանաչում չի, կարելի է ասել կոնգրեսը հայտարարել է, որ մի դար առաջ եղածը ցեղասպանություն էր, ու վերջ։ Ու ձեր նախագահական երկրում ըստ այն constitution-ի, այն որ գնում եք այտենց ծնկաչոք պաչում եք այդ Ամերիկայի դրոշ պասպորտների համար, բան գրին քարտերի եւ այլ գրողուսև ցավերի համար, այդ constitution-ը ասում է, որ ձեր նախագահը պետք է executive act-ով ճանաչի, որպեսզի դրանից հետո օրենսդրական ուժ բխի այդ ճանաչումից, որը նշանակում է ինքը այս յաները, որ գալիս է մեր քուչեքը ֆռալու, մերձավոր արևելք, ինքը իրան պետք է խելոք պահի։ Ինքը բոլոր երկրներին, օրինակ Թուրքիայի հետ հարաբերություններում, այն մնացած երկրների հետ հարաբերություններում, Իսրայելի հետ հարաբերություններում, ինքը պետք է պարտադրի, որ այդ երկրները եւս ճանաչեն հայոց ցեղասպանությունը եւ վերացնեն այդ ցեղասպանության հետևանքները եւ վերականգնեն արդարությունը։ Հիմա չի անում։ Դրանից զատ երկու օրենսդրական ակտեր ընդունվել, որոնց միջոցով իրենք թիրախավորում էին սանկցավորելու Թուրքիային մի կողմից, մյուս կողմից անձամբ Էրդողանի ընտանիքի օֆշորային հաշիվները, որոնք կազմվել են Սիրիայի պատերազմական բեմում, կազմվել են Ամերիկայի քթի տակ, այսով է ջղայնիկ դնում, ձեր տիրումները, ձեր Ամերիկայի տիրումները, ջղայնիկ դնողների տիրումներն էլ հետը, ինչքան սահմանում մարդ է մեռնում ու դուք ջղայնիկ եք դնում, ձեր սաղի տիրումները, որտեղ դուք դեբիլ եք, ու ձեզ պետք է այսպես բացատրել, ինչ է կատարվում։ Այդ սանկցիաների օրենսդրությունը ինքը մի հատ հետաքրքիր sense զտիժնայա դատա, հա, ինքը sense մի հատ deadline չունի։ Ինքը տենց երբ պետք եղավ, sense դանակի պես պահել են Էրդողանի գլխին, պետք կլինի կխփեն, պետք չի լինի չեն խփի, այդ տենց վիճակ է։ Ուրեմն ձեր փողոց փակոցի սաղ ակցիան պետք է կազմակերպվի նենց, որ դուք գնում եք փողոց եք փակում իմенно Վաշինգտոնում, Washington DC, փակում եք White House տանող ճանապարհը եւ կոնգրես տանող ճանապարհը եւ պարտադրում եք, որ այդ սանկցիաները վարկյան առաջ կիրառվեն
Էրդողանի դեմ եւ Թուրքիայի դեմ վարկյան առաջ անհապաղորեն գնում եք բոլորդ կազմակերպվում եք բոլոր ձեր նահանգներից որ այդքան շատ եք սիրում Հայաստանը ու մեզ դեմոկրասի եք բերում ու այն որ Սերժ Թանկյանը ինչ որ կարմիր անասունություն է ստեղծում ու այն որ իրանց celebrity ընկերները այդ շատ լավը որ Ronda Rousey հա այդ բաները wrestler ոնց է այդ աղջիկը որ MMA fighter-ը գրում եք նա ունի 13 միլիոն հետևորդներ եւ գրել է որ Արցախում պետք է լինի խաղաղություն Elton John-ը գրել է Արցախում պետք է լինի խաղաղություն That's not enough Elton John, Serge Tankian, all of you need to write that the United States ought to execute right now a sanctions order on personally Erdogan and personally on his family members because he's a despot, he's a dictator, and he's the one coming with a war armed with terrorists that your government has been indirectly sponsoring against a nation that has been subjected to a genocide which you have failed to recognize for 100 years. Okay? And մնացած անասունությունները ձեր զնաչոկներ ու սոցցանցային եզրությունները կկոխեք ձեր համապատասխան տեղերը։ Ու այդ չի նշանակում, որ ես ձեր ամերիկացի ազգի դեմ ինչ-որ բան եմ, որտե բախր իրանք ինձ դարքիր հասարակություն են եւ բան են, ինձ շատ ուսումնասիրած չլնեք։ Ու ինձ вообще հետաքրքիր չի իրանք հետաքրքրությունը, ինձ թվում է մեր ազգը շատ ավելի հետաքրքիր է, քան իրանք եզրությունները։ Նենց որ երբ որ դուք այս օխլո անասուն բազարը կազմակերպեցիք ու տենց բան ցած ազաբոչենի դեմքով կալաբոկը լայվ ամտնում ինչ որ ցած երկու եզություն ասելու այդ նրա համար է որ դուք ապրելով նման երկրում ձեր ուղեղները անձապաշտական կրիզիսի մեջ են ասենք Հուդի Ալանը նենց ոնց ասեմ խորը հոգեբանական թեմատիկայով ֆիլմ կհաներ բացահայտելով ձեր իմенно ոնց ասեմ վիկտիմոլոգիայի տեսանկյունից ձեր հոգեբանական ճնշումը, որի մեջ դուք գտնվում եք, հա? Որովհետև պարտադրելով, որ CNN-ը ինչ-որ բան ասի, դա ոչինչ չի տալիս ճակատին, որովհետև CNN-ը առաջ էլ գիտեր։ CNN-ը հələ 90-ականներից են, որ Իրաքի խփում էր, հա, 80-ականներից, որ Աֆղանստանի խփում էր, ինքը գիտեր ինչա կատարվում։ And որ դուք ձեր մեջ այտենց մարդիկ կան Trump is fighting against the deep state and the deep establishment. A deep state, deep establishment-ը Kennedy-ի սպանությունից հետո կոնկրետ ձեր ուղեղները նայես դարած ունի։ Ու դուք չեք հասկանում ինչա կատարվում։ Տերորիստներին հովանավորումը ձեր երկիրը ինքն է իրանց ծնում, որովհետև իրանք հավես չունեն կռվելու, դուք չունեք այդ ռեսուրսը։ Դուք ուզում եք чисто կապիտալիստический подходով մտնեք էժանով, դուզ գաք բիրիկով։ Okay, մտնում է շատ էժան investment-ով, խոսքի տեն Սիրիայի անապատներում քրչու բազարի տեն ծնգած խեղճ մարդիկ, որ սաղ կյանք պատերազմից բացի ուրիշ բան չեն տեսել, դրանց քշում ես պատերազմ, ու դու վերցնում ես տրուբեքը, ու դու վերցնում ես գազը, ու դու վերցնում ես նավթը։ Ու դուք այս ամեն ինչին, ոնց ասեմ, արհամարանքով եք ապրել, դուք չեք հասկացել ինչա կատարվում։ Ձեզ իսկականից թվացել է, որ ոնց ասեմ, իրաքցիները ված ժողովուրդ են, պարսիկները քխ են, այս ինչը սենց է, ինչը նենց է։ Հիմա լավ անցած լինի այդ մի բան, հա, հիմա մենք ձեզ ասում ենք, որ ժողովուրդ ջան, ուզում եք լավություն արածլնենք, գնում եք ուրեմն փագում եք այդ ոբշեմ, այդ ինչ գրողու սև ցավությունը, Սիրուն ձևի փագում եք այդ ճամփեն, այտենց սիրում եք սիգնալ տալ, ձեզ սիրուն թահանգանոց Մաշնեկով Բանեսյանեյան, քշում եք մինչև Վաշինգտոն ու տուն չեք գնում, մինչև սանկցիաներ չեն տալիս Էրդողանի դեմ։ Մնացած ոչինչ ոչ մի բան մեզ չի տալիս։ Media coverage-ը ինքը ոչ մի բան չի անում։ Ինքը անում է ինչ-որ մի բան, բայց on executive level, քանի որ ստրատեգիան նույնն է մնացել, ինքը ոչ մի բան չի տալիս։ Ու դուք այդ անձապաշտությունը, ոնց ասեմ, ապրելով այդ երկրում, դուք էքսպորտ եք անում անձի պաշտամունք մեր երկրում, մեզ պարտադրելով այնպիսի մոդելավորում, որը Ամերիկայի Միացյալ Նահանգները իրականացնում է ամբողջ մերձավոր արևելքով։ Այն է ստեղծել իր կողմից թիրախավորված երկրում բռնապետական մի ընտանիք, որոնց տալիս է ինչ-որ թագավոր թագուհու կարգավիճակ։ Դրա համար այս երկու պլասկաստով հայվանները սենց վնուշկեքի մեջ են ընկել։ Ու քանի որ մենք Հայաստան ենք ու ձեր քրչի բազարը չենք, ձեր Glendale sales market-ը չենք, դուք ձեզ այդ կոռեկտի մեջ պահեք ու մի աշխատեք մեր պետության դեմ։ Ու պետությունը չի մահացել, մեր constitution-ը շատ ավելի գյոզալ constitution է, քան ձեր ամերիկյան constitution-ը։ Ու եթե ձեր allegiance-ը գնում է ձեր constitution-ին, այդ ձեր խնդիրն է, այդ նշանակում է դու իմ constitution-ին չպետք է կպնես, չէ՞։ Դու չպետք է խառնվես, չէ՞։ Դու չպետք է կարտոլանաս, չէ՞։
Ունդ մարդիկ են, որ վանն են արդեն գրավում, գնացեք, գրավեք այդ վանը, ով է ձեզ բռնում, նույն սանկցիաների պարտադրանքի ցույց պետք է կազմակերպվի նստացույց, երկարատև, քանի դուք չեք գալիս առաջնագծում, չեք կանգնում, պետք է գնաք երկարատև, վեր ընկնեք, Վաշինգտոնում սպիտակ տան դիմաց, Բրյուսելում նատոյի շենքի դիմաց և Եվրոպական խորհրդի դիմաց, այնտեղ են որոշումները կայացվում, դուք պետք է ցույց անեք ու չգնաք ոչ մի տեղ, բոլոր ձեր Նիկոլապաշտ հայերով Եվրոպայից և Ամերիկայից, իմենը Նիկոլապաշտ, որովհետև 2 տարվա սաղ լայվերս նայեք, բոլոր փորձագետներին լսեք, ում որ ձեր կոկոլը սև ու չգիտեմ ինչ անվանել, դուք կտեսնեք, որ պատերազմի սցենարը այսինքն Սիրուն Մարգարտաշար, այսինքն հանածը, որովհետև մենք էքսպերտային հանրություն ենք, իսկ իրանք սորոսային ծախված եզություն են, աղանդավորական, լգբտիական, եզական կայֆերով, ընդեմ մեր եկեղեցու, ընդեմ մեր բանակի, ընդեմ մեր պետության, ու մենք 2 տարի դրա մասին գոռում ենք։ Դուք պետք է 2 այդ մայրաքաղաքներում կազմակերպեք մնայուն ցույցեր, ոչ թե եկաք գոռացիք Իրաքի օրը հելա գնացիք տուն, Հայաստանի եւ Արցախի մեր հայրենակիցները ամեն օր գտնվելով ադրբեջանա-թուրքը ահաբեկչական թիրախում ամեն օր իրենց կյանքի բոլոր ռեսուրսները իրանք տալիս են ճակատին եւ մենք ունենում ենք 90-ականներ մութ ու ցուրտ, ինչպես որ ես էի ասում, ինչպես որ դուք ձեզ հավի տեղ եք դրել, ասում եք, որ այդպես բան չկա, չի լինելու։ Այդ մութ ու ցուրտի ցավը եւ դարդը կիսելու համար դուք թողնում եք ձեր տուն, տեղ, ձեր աշխատանք, ձեր նորմալ հոգեվիճակ, ձեր ամեն ինչ ու գնում եք լանգ նստածույցի։ Ամեն օր տքնաջան, նատոյի շենքի դիմաց, Եվրոպական խորհրդի շենքի դիմաց, Վաշինգտոնում, ամեն օր, ոնց որ ամեն օր Երևանում փողոց եք փակել ու ասում եք, որ այնտեղ բռնապետի դեմ եք դուք կռվում, այդ մայրաքաղաքներում ամեն օր գնացեք ցույց արեք, մենք մեծ հաճույքով կդիտենք ոստիկանները ինչպես են ձեր հետ վերաբերվում, այդ շատ ոչ բռնապետական երկրներում ու պահանջեք սանկցիաներ Թուրքիայի դեմ, պահանջեք սանկցիաներ, բոլոր մեր զինվորների, նահատակների նկարները կտանեք, կդնեք սպիտակ տան դեմ, նատոյի շենքի դեմ, Եվրոպական խորհրդի դեմ, որ ամեն պաշտոնյա, երբ որ հավաքվում են Թուրքիայի մասին խոսելիս, օրինակ այսօր նատոն հավաքվել է Թուրքիայի մասին խոսելիս, դուրս է եկել մի հայտարարությամբ, ասել է, որ Թուրքիան մեր արժեքավոր գործընկերն է, ու ես ինչ-որ չեմ տեսնում Սերժ Թանկյանին կամ Էլթոն Ջոնին ստատուսներ գրելուց, որ նատո եսկուտիրումերը այս ինչ ես ասում, իրանք մարդասպան են, ու ես չեմ կիսում իմ հայրենակիցների այն տարերքները, որտեղ ասում են, որտեղ է միջազգային հանրությունը, նույնիսկ եթե դուք պատգամավորներ եք կամ նախկին պատգամավորներ եք, it's ridiculous what you are writing. Միջազգային հանրությունը ինքը ամեոբա չի, ինքը մայր Տերեզա չի, ինքը, ոնց ասեմ, կաթոլիկ կամ քիսոյ աղանդը որն է, в общем, դրանց միսիաներներից չի, իրանք չունեն այդպես միսիա։ Այդ ամեն ինչը նորմատիվ գործընթաց է, որը պահանջում է բոլոր պետությունների կողմից կառավարության եւ եթե սփյուռք ունի, սփյուռքի հետ միասին ծրագրավորված, միանգամայն ընթերցելի լոբիստական ծրագիր, որով դու միջազգային հանրությանը միշտ ես հայտ ներկայացնում, երբ որ թուրքը կամ տազիկը հաչում է քո հետ, իսկ դու ոչ թե իր այդ գաղտնի բանակցությունների մեջ ես ներգրաված եղել ու իրանից փող ես վերցրել ու երկիրդ ես ծախում, այլ իսկապես ուզում ես ամրացնես քո պետությունը, այդ դեպքում դու կունենաս այդ ծրագիրը ու դու կպահես այդ միջազգային հանրությանը շատ զգոն ու ոչ դուք չեք կարող համեմատել ձեզ 1915 թվականի մեր զոհերի հետ, որովհետև մեկ դար առաջ իսկապես չկար այդ միջազգային հանրությունը, կային քրիստոնյա պետություններ, կար ցարական Ռուսաստան, որը իր ձեռքն էր մեկնում հայերին, եւ որի դեպքում եւս կային հայեր, ինչպես որ Սորոսի ծռերն են, ինչպես որ Վաշինգտոնում վերընկած լնգուլավազ լակոտ անասունն է, որը պետք է ԱԱՑ-ի պատվալներում մշակվելու ցլներ եւ այդպես մի շարք այլ լակոտներ, իրանցից 2 հոգիներ լրված են ինչ որ շատ տաքուկ պայմաններում Շուշիի հյուրանոցում։
Այդ լակոտ անասուններից են վախտել կային ու իրանք ասում են, որ ռուսը ձեզ ուզում է ստրկացնի, ուզում է հում ուտի, ձեզ էփի չգիտեմ ինչ անի, տենց եզություններ էին անում, ու որ այդ եզությունների հետևից գնաց արևմտյան իբրև թե փրկության ճանապարհով գնաց ընկավ դերզորի անապատ եւ ով փրկվեց, նրանք ովքեր ցարական Ռուսաստանի հետ կռվեցին եւ այլն եւ գոնե ընտանիքներով կռվելով թեկուզ եւ լքելով իրենց պապենական հողերը այնուամենայնիվ ողջ մնացին եւ եկան արևելյան Հայաստան, որտեղ սահմանի վրա ցարական Ռուսաստանը ուներ բուժկետեր, ուներ առաջին օգնության եւ սննդով ապահովելու եւ ամեն ինչով ապահովելու հատուկ նշանակության ստորաբաժանումներ Եվ մենք միասին կողքի էինք կռվում, այն ժամանակ էլ էինք պարակցված, հիշում եք մարդ կար, հələ այդ ժամանակներում թալյաթի հետ նստած տավլի էր խաղում, նարդի էր խաղում։ Հիմա ես ձեզ ասում եմ, ձեր թավի շանասուն լակոտները, իրանք նիտո что նարդի են խաղացել, իրանք նարդու մրցաշարի մեջ մտել են, ղումարբազություն են արել ու դաժե կռվել են։ Ձեր հաշվին կռվել են, ու դուք պետք է սա հասկանաք։ Հասկանում եք, չի կարելի մտնել էյֆորիայի տակ, չի կարելի ջայլամի պես գլուխը մտցնել հողում։ Ու եթե այս անասունը գնա հորաժարական տա, եթե իր մեջ նամուս չկա, ինչի չկա, այդ ժամանակ դարդ մի արեք, այդ ժամանակ զինված ուժերի գենշտաբը օրենսդրական կարգով վերցնում է ողջ իշխանությունը երկրում ձեռքում, իսկ մեր զինված ուժերի գենշտաբը այսինքն դյադյա, Սերժ Թանկյանը թող ծանոթանա իր բիոգրաֆիային, այդ դյադի Որ մենք կոկոլների ու չգիտեմ շոկոլների ու կոկոլների կնիկների չգիտեմ ինչերի ձեռը չընկնենք, որտեղ տենց են լնում կոտորածները Սերժիկ ջան, Թանգյան, որտեղ որ քո երկիրը գալի վիզ դրած, ուզում է պրոստը տուպը 102-րդ ռուսական ռազմաբազան դուս անի, հասկանում ես? Այդ նշանակում է, որ ես գնում եմ մորթի։ Ու քանի որ դու ԱՄՆ քաղաքացի ես, ու քո երկիրը քեզ ասում է տղա ջան, ԱՄՆ-ի շահերից բխում է, որ ես ռազմաբազան ընդե չլինի, ու քեզ լիքը կանֆետներ է խոստանում, հետո դու կանֆետները գնում ես ցույց ես տալի այս իջևանցի խոսխանձողներին, տարատեսակ, իրենց չոկերն է թուլանում է։ Իմ ազգը գալիս է դրբի տակ, սաղի դրբի տակ, սաղի։ Ու հա մենք հերոսական կռվող ազգ ենք։ Հերոսությունը պետք է խելացի ձևով կռվծվի։ Պետք է հասկանաս ինչ է կատարվում։ Նենց որ սաղ Սերժ Թանգյանով, ձեր Արսինե Խանջանով էլ լարուշի խփեք ձեր վրեքները, հետները տարեք, այդ լարուշն էլ ինչքան չգիտեմ, դե կապտա կանաչա դեղնա ռոզվիա մազիկ կա քաղաքում։ Դրանց լավ ճղճղեն, չէ՞, դրանք լավ ղժղժալ են սիրում, գոռալ են սիրում, բանը տենց։ Այդ գունավոր դրոշներով թող գնան, որտեղ ինձ թվում է այդ գունավոր դրոշներով եթե ցույց անեք ՆԱՏՕ-ի ու Եվրոպական խորհրդի դեմ, անդե միանգամից ռեակցիա կգա։ Իրանք այտենց բան են, էլի։ LGBT համայնքով ու աղանդավորականներով դուք իրանց ոնց ասեմ, իրանց սրտի թույլ կողմն եք, էլի, իրանք սրտից թուլանում են ձեր համար։ Կգնաք սիրում Բրյուսելում, այդ երկու շենքերի առաջ ցույց կանեք ձեր դրոշները հպարտ, այդ է հպարտության դրոշները, չէ՞, այս դարի, որ ասում են հպարտ, այդ LGBT համայնքի դրոշն է։ Դնում եք ՆԱՏՕ-ի առաջ, դնում եք Եվրոպական խորհրդի առաջ ու ասում եք, մինչև սանկցիա չդնեք Էրդողանի ու իր ընտանիքի վրա, մենք ստեից տուն չեն գնում։ Այդ տեսակ օգնություն է պետք, այսինքն վիզ պետք է։ Ու պետք է Սերժ Թանկյան ջան, որ դու շեյր անես բոլոր օդանավային տվյալները, որտեղ ներկայացվում է, ինչպես է Իսրայելից, Մոլդովայից, Վրաստանի տարածքով, Գերմանիայի օդանավակայաններից Ադրբեջան ուղարկվում այն զենքը, որը սպանում է մեր զինվորներին, որի կողքին դու չես ուզում առաջնագծում կանգնես կռվես կյանք։ Ու հիմա ճիշտի բազարի վախտ է, որտեղ այս բաները պետք է հիմա խոսած վծվի, ասած քո սրտի Հայկոյի։ Կստացի Հայկոն որ Գյորգ Մամիշի գրողու սև ցավերն է։ Հայկո ջան, չես ուզում գնաս առաջնագից կյանք։ Այնտեղ մա գնաս կարքին բանը թուրքին տենց ցույց տաս մի հատ քեզ։ Հա? Սաղ ընդդիմության տղեկը, սաղ ընդեղ են։ Դուք որտեղ եք, որտեղ է ձեր ջոկատը։ Հա? Ու դուք Սերժի Թանգյանի մոտ բան ունեք, չէ՞, տենց հասանելի է ինքը ձեզ, չէ՞։ Այդ մեկին որ զանգում է, սրազու է պատասխանում։ Պուտինի պես չի տենց քեզ լարում, որ զանգես չպատասխանի, չէ՞։
Պետք չի ոչ մի զոմբի, ոչ մի բան բացատրել։ Եթե ինչ որ մեկը ուզում է օգնի, դա պետք է լինի անմիջապես սանկցավորել Էրդողանի սաղ թայֆին ու ներկայացնել իր բոլոր հանցանքները Սիրիայում, Իրաքում եւ այլն, այդ ամեն ինչը հանցանքները ներկայացնեն ու այս պահի դրությամբ Եգիպտոսը կազմակերպում է արաբական պետությունների դաշինք, որոնք պայքարելու են թրքական այս առաջխաղացման դեմ։ Եվ առաջին այսպես հետաքրքիր ժեստը իրենք անպայման այնտեղ ներգրավելու են Սիրիային եւ ձեր գյոզալ Ամերիկայի քաղաքականության հետևանքով, որով ծոցի երկրները իրենց բոլոր դեսպանատները փակել էին Սիրիայում։ Իդեպ նշեմ, այդ բոլոր գործողություններից հետո Սիրիայում առաջինը եղել է Հունաստանի պետությունը, որը վերսկսել է ամբողջական դիվանագիտական հարաբերություններ եւ բացել է հյուպատոսարաններ Սալոնիկում եւ Դամասկոսում Սիրիայի հետ, որովհետեւ այս կռիվը մենակ չի կռվծվում։ Իրանք այտենց միասին բոլորով այդ դաշինքը կազմում են։ Ու մենք այն դաշինքում կարան կլինենք ուրեմն ամերիկյան պերսպեկտիվայից, եթե մենք ասենք Իսրայել ենք, բայց մենք Իսրայել չենք, կամ ռուսական, որտեղ Եգիպտոսը եւ Ռուսաստանի դաշնությունը տարածաշրջանում հիմա դաշնակիցներ են, ինչպես նաեւ Հունաստանը եւ Կիպրոսը։ Այսինքն մենք այդ դաշինքներին պետք է մասնակցենք, բացառելով Իսրայելի գործոնը։ Ու թող իսրայելցիքը չնեղանան, որտեղ այսինքն ձեզ կբացատրեմ։ Երկրորդ կետը որ դրել եմ, Իսրայել, Վրաստան, Ուկրաինա, Մոլդովա, ինչ ձեռնարկել։ Ես շատ եմ տեսնում մեր հայրենակիցների վիդեոներ Վրաստանից էլ, այնտեղ Իսրայելից հրեաներ են խոսում հայասեր եւ այլն։ Հարգելիներս, մեռնեմ ես ձեր ջանին, ուկրաինացիքի էլ, մոլդովացիքի էլ եւ այլն։ Ձեր համայնքները, նու հայկական համայնքները այդ երկրներում, խնդրում եմ հասանելի դարձրեք ձեր հայրենակիցներին, քաղաքացիությամբ ձեր հայրենակիցներին, որ մենք իրենց որպես հասարակության հետ որևէ խնդիր չունենք։ Մենք մեր հայտարարություններում չպետք է ասենք վրացիները սենց են, վրացիներն են, ոչ, մենք պետք է խոսենք Վրաստանի նախագահը, Վրաստանի ազգային ժողովը, Վրաստանի կառավարությունը, Վրաստանի պաշտպանության նախարարը։ Մենք պետք է այս բոլոր հասարակություններին ասենք, որ իրանք պետք է շատ ակտիվ ձևով այնինչ որ իրանք ասում են, որ իրենք չեն աջակցում իրենց կառավարությունների կողմից Թուրքիայի տակ պարկելը, այսինչի տակ պարկելը, իրենց տարածքը տրամադրելը, ասենք ուկրաինացի քրիստոնյաները վատ են զգում, որ իրենց երկիրը զենքով է մատակարարում բաներին, տազիկներին։ Մենք պետք է ձեզ խնդրենք, որ դուք իրանց բացատրեք, որ իրանք այդ չար զգացմունքները, որ ունեն այդ երևույթների համար, իրանց կառավարությունների դեմ, իրանք դա արտահայտեն շատ արագընթաց ձևով, օրենսդրական ճանապարհով, ամեն երկրում իր օրենսդրական դաշտի համաձայն։ Գորգռալը քիչ է, կարևոր է, բայց քիչ է։ Շատ կարևոր ու շատ լավ է, որ մենք, երբ որ մեր ճակատին ուղարկում ենք հենց այդ երկրներից, ուղարկում ենք բոլոր միջոցները ճակատի համար, մենք ներգրավենք մեր այդ երկրի բնակիչներին, ոնց որ ասենք Հունաստանում, այդտեղ շատ արագ տարածվեց այն լուրը ու շատ ջերմորեն ընդունվեց, որ Հայաստանում ընդունված է սահմանի վրա ուղարկել սիգարետներ եւ սնիկերզներ, հա, ու այդպես վրան գրառումներ գրել, ու հույները սկսեցին այդ գրառումները անել։ Ոչ մի խնդիր չկա քաղաքացիների մակարդակով, բայց այսպիսի խնդիր կա։ Այլ երկրներում, հատկապես որոշակի գործընթացներ այս Արցախի հիմնահարցում լուծելու ընդունակ երկրներում, Ամերիկայի Միացյալ Նահանգներ, Մեծ Բրիտանիա, էլի Բրյուսել, թեկուզ եւ Մոսկվա, այտենց որոշ վերապահումներով։ Պետք է մեր համայնքները այդ երկրների դեսպանատների առջև ցույցեր կազմակերպեն, շատ քաղաքավարի ցույցեր ու խնդրեն զրույց հանդիպում տվյալ երկրի դեսպանի հետ եւ իրեն հանձնեն նամակ, որպեսզի իրենք այդ նամակը հանձնեն իրենց կառավարություններին, առ այն, որ մենք չենք ցանկանում, որպեսզի իրենց տարածքով զենքեր տրամադրվեն այնպիսի պետություններին, ինչպիսիք են Ադրբեջանը եւ Թուրքիան, որոնք բացի նրանից, որ ապօրինաբար ներգրավվել են, որովհետեւ ԵԱԿ անդամ երկիր լինելով հանդերձ Թուրքիան իրավունք չունի միջամտելու այլ երկու երկրների միջև որևէ հակամարտության, դա մեկ հանցանք է, երկուսը նա ոչ միայն միջամտել է, այլ անձամբ ղեկավարում է, կառավարում է եւ տրամադրում է ահաբեկչական խմբավորումներ, վարձկաններ,
որոնք պայքար են մղում մեր դեմ, այսինքն սա մենք պետք է օգտագործենք այդ երկրներին բացատրելով, որ եթե իրենք Գուամի այն միությունը որ կա, այս ընկերից բացի այդ Գուամներ չէ, որտեղ իրենք իբրև թե ունեն ինչ որ իրավունքներ բան, այդ Գուամի տեսանկյունից իրանք եւս գործ ունեն հանձինս Ադրբեջանի միջազգային իրավական նորմերը հենց Գուամի համաձայնագիրը խախտող անդամ պետություն, որը դիսկրեդիտացիա է ենթարկում իրանք սաղ այդ միությունը, ու ասում է, որ դուք բոլորդ Տերորիստական գործունեությամբ ապօրինաբար ռազմական գործողություններ իրականացնող եւ խաղաղ ազգաբնակչություն թիրախավորող պետության հետ գործընկեր եք, դուք մասնակից եք, դուք դառնում եք հանցակից։ Այս բոլորը պետքա կատարվի բոլոր համայնքների մակարդակներով ու իսկապես տարանջատվի ժողովուրդը, այդ երկրների ժողովուրդը այդ իշխանություններից։ Ես զարմանում եմ, որ մեր Ամերիկայի համայնքը ԱՄՆ-ում ամենաազդեցիկ Իսրայելի դեսպանատան առջև որևէ ցույց չի կազմակերպում։ Հասկանում եք, այդ լավը որ կա Ալեքսանդր Լապշին, որը շատ լավ բլոգեր է ու ինքը մեզ տեղեկացնում է ու բացահայտում է, թե ինչպիսի ռազմափոխադրումներ են իրականացվում Իսրայելի տարածքից Ադրբեջան, ինչպիսի երթուղով օդային։ Այդ շատ լավ է։ Բայց մենք հիմա ինչի համար ենք հավաքվել, որպեսզի ընդհատենք այդ process-ը եւ նստենք ու լացենք, մենք 2 տարի ուշացել ենք միջազգային հանրությանը մեր օրակարգը ներկայացնելուց։ Հիմա մենք ունենք արտակարգ իրադրություն։ Արտակարգ իրադրություն ոչ թե կոկոլի գլխի այնտեղ կորոնավիրուսը ու չգիտեմ ինչը, այլ այդ 2 տարվա բացը իր պատճառով մենք հիմա շատ արագ տեմպերով պետք է լրացնենք։ Ու ինչքան էլ մենք գումարներ ուղարկենք ճակատ եւ այլն, մենք գիտենք, որ Ադրբեջանը հիմա ոտքը կախկցած սպասում է Իսրայելից հերթական դրոնների մատակարարմանը։ Դրոններ, որոնք արգելված են։ Այդ տեսակի զենքը արգելված է, բայց դա օգտագործվում է։ Ու եթե մենք ուզում ենք ինչ որ ձևով իսկապես միասնականորեն կոնկրետ խնդիրներ լուծել, սրանք այս սանկցիաները եւ այս ձևով այս երկրների դեսպանատների իշխանությունների հետ խոսելը, սա պետքա լինի մեր առաջնահերթությունը եւ ոչ թե դուք Հոլանդիայից նստած ու չգիտեմ ինչ որտեղ նստած, քանի որ 2 տարի առաջ այտենց բազմոցային կոմպյուտերի մեջ դեմը նստած ինչ որ կոկոլ եք բան արել ու այտենց դες տվացել է կոկոլը եսիմ ինչը։ Կոկոլը եսիմ ինչ չի կարելի անձի պաշտամունք в принципе, իսկ պատերազմական իրադրության ժամանակ вообще չի կարելի։ Ու պետք է հասկանաք այդ պատերազմի նախանշան գործոնները ու մոտիվացիան էս իշխանության ու առասարակ իրանց գալու հերիքը ջայլամի պես ձեզ պահեք։ Ու ոչ Սերժ Սարգսյանի, ոչ Ռոբերտ Քոչարյանի ժամանակ չի հաջողվել Ադրբեջանին ամբողջովին սերտաճեցնել իր ամբողջ արտաքաղաքական գիծը, իր ամբողջ ռազմավարությունը, իր ամբողջ արտարժույթային ֆինանսատնտեսական ամբողջ ցանցը Թուրքիայի հետ ու հետո գալ որպես մեկ միավոր։ Եվ հիմա ավելի վտանգավոր երևույթ է տեղի ունենում։ Հիմա Ադրբեջան, Թուրքիա, Պակիստան են հայտ ներկայացնում։ Հիմա մենք այսօր կարդում ենք, որ այդ Մոլդովան իր տարածքը օդային տրամադրում է ինչ փոխադրումների համար Աֆղանստանից, որոնք ուղղորդված են Աֆղանստանից, եւ իրանք գալիս են տեղափոխվում են, իրանք պետք է հասնեն Ադրբեջան։ Դրանք կամ վարձկաններ են, կամ զենքը, կամ թմրադեղը, կամ այդ բոլորը միասին է։ Հիմա մենք հասկանում ենք ինչի այդ գործ ունենք, թե հիմա մենք կոկոլ պետք է պաշտպանենք։ Որտեվ կոկոլը ինքը պատերազմի գերագույն գլխավոր հրամանատարը չի, ինքը PR-շիկ 10-ով չի 40 է, ինքը անում է մարտի 1 թռնում է ու շարը գցում է ուրիշների վրա, ինքը անում է պատերազմ ու թռնում է, ոնց որ այսօր խոսած, ինչի անընդունելի է, ցանկացած հայ որևէ տեղից, եթե նստեցիք ու իր հիստերիկ անասունությունը նայեցիք, ցանկացած այլ օյաղ ազգ այդ անասունությունը տեսնելուց կհասկանար, որ այս դեբիլը ոչ մի բան չի հասկանում, դեբիլի կնիկը երիցս դեբիլ է ու вообще բան չի հասկանում։ Ու իրանք պրոստը ուզում են իշխանություն պահեն։ Իրանց իշխանությունը պահելու, այնտեղ մնալու անասուն տենչանքը արձերն է գալիս ու շատ օգտավետ է թուրքը ամերիկյան այս քաղաքական գծի հետ, որը ես մեռել եմ 2 տարի բացատրելով, ստեղ քաղաքակրթական մեծ պայքարը, որտեվ ինչքան էս եզի դեբիլները սենց էշություններ են անում, այնքան իրանք բարդացնում են Ռուսաստանի համար որոշակի գործառույթներ, ոչ միայն տարածաշրջանում, այլ առհասարակ, իսկ Ռուսաստանի Դաշնությունը գտնվում է բոլոր կողմերից թիրախի տակ։ Իսկ Ռուսաստանի Դաշնությունը ջանիկներ ջան, ամերիկաներում ու եվրոպաներում վերընկած, Աֆրիկա չի, ինքը Հնդկաստան չի,
Ինքը Լատինական Ամերիկա չի, ինքը Իրաք չի, ինքը Սիրիա չի, դու չես կարա, հասկանում ես, Ռուսաստանի պատմությունը իմանալով մտածես, որ Ռուսաստանը նստելու է, սպասի, որ իրան գան խփեն ու ինքը ոչ մի բան չանի։ Ինքը այսենց հիմա ցուցակ է կազմում, նայեք, չէ, Game of Thrones, դեր լեզով բացատրեմ, Արիան գիտեք, այ Ռուսաստանը այդ Արիանը, ինքը նստած ցուցակը կազմում է, Ամերիկա, Անգլիա, Ֆրանսիա, Ստե Մերկել, Էրդողան, Վրաստան, Ալիև, Նազարբաև, Պակիստան, Հայաստան, ես դու էլ ես ուզում ստե մտնես։ Դուք պետք է հասկանաք, որ մենք այսօր ունենք գոյաբանական խնդիր, որ մենք սաղովս պետք է կարողանանք լոկալիզացնենք այս պատերազմական գործողությունների բեմը, թույլ չտալով ամերիկյան սցենարով, անգլիական սցենարով ու ասում եմ գործում է անգլիական MI6-ը, որի ղեկավարը թրքախոսը, Լիբիայում է ծնվել մեծացել արաբախոսը, Լիբիայի եւ Թուրքիայի միջև այն ամեն ինչ որ կատարվում է իր ուղղորդությամբ, կատարվում է իրեն է վստահված անգլիական գահի կողմից մերձավոր արևելյան այն բոլոր օպերացիաները, որոնք կբերեն կհասցնեն Իրանի թուլացման գործընթացին, որից հետո պետք է թուլանա նաև Ռուսաստանի Դաշնությունը եւ Չինաստանը։ Դուք պետք է հստակ հասկանաք, որ ձեր թրաշամանուկա թավշյա եզային այդ երազանքները իրանք ռեալ պոլիտիկի դաշտում հագնում են ցեմենտի պատին։ Որովհետև մենք այդ իրավիճակում մենք միայն կարող ենք Ռուսաստանի Դաշնության հետ համագործակցելով դուրս գալ։ Մենք ուրիշ ձև, ուրիշ ճանապարհ պարզապես չունենք։ Ես ձեզ 100 անգամ ներկայացրել եմ քրդերի օրինակը, շատ ավելի մեծ գումարներով, շատ ավելի հզորագույն գործիչներով, քան Սերժ Թանգյան եւ մնացած, շատ ավելի մեծ տարածքային խոստումներով Ամերիկայի Միացյալ Նահանգները 10 տարուց ավել շահել էր քրդերին։ Եվ քրդերը թիվ 1 բնաջնջված ազգն են այսօրվա փաստացի տվյալներով Սիրիայում մղված պատերազմից հետո ու մեղավորը ռուսը չի, մեղավորը ձեր ամերիկացին է, որ գալիս է կանֆետով մեշոկ պապիի պես ինչ որ տենց բաներ է առնում, ու ապուշ երազներ ու հեքիաթներ է տալիս առանց որևէ ժելեզնի երաշխիքների։ Ժելեզնի երաշխիք ձեր երկիրը չի տվել, ամենաժելեզնիագույն այդ Էլի կարա Սերժը գրի, այսօր չամրվելու եմ ջանիդ, որտև զզվցրիր, արա։ Որովհետև ամենաճիշտ ձևը, այդ դու հենց հիմա պահանջես, որ իրանք Սևրի դաշնագիրը սանկցիավորում ես Էրդողանին, բերում ես ընդ իշխանափոխություն, բայց Սևրի դաշնագրով, Լոզանի համաձայնագրով, սաղ կտրտում ես ձեր Ամերիկան լավագույն երաշխիքը, որ կարա Հայաստանի Հանրապետությանը տա ու հայ ազգին, դա Սևրի դաշնագրով նախատեսված քարտեզն է։ Ու մենք դրա համար, որպեսզի դուք դա անեք, աբսոլյուտն ձեզ պարտք չենք, դուք եք մեզ պարտք։ Ձեր երկիրը ձեր այդ անասուն հայվան բաբաթին մեծահոգի, mad, grandiose, the democracy, freedom house of the world, blah blah blah, ինքը պարտքա մեզ, ինքը 100 տարի մեզ պարտքա, причем в некотором смысле буквально պարտքա, որովհետև ձեր New York Trust-ը կերել է հայ ցեղասպանվածների փողերը։ Deutsche Bank-ը կերել է հայ ցեղասպանվածների փողերը։ Դուք փոխարենը յաննթե Պուտինի վրա ատամ ունեք ֆռցնելու կամ հայի վրա։ Որ Սերժ եք մերժում, սխալ Սերժ եք մերժել, այն մի Սերժին, սատանի կծած հայվանին պետք է մերժեիք։ Դուք ձեր ատամը եթե կա այդ ատամից, դու սրի քո այդ աննասուն հայվան իշխանության վրա ու գնա փողոցը փագի։ Փողոց փագելով CNN-ում մի հատ ստրոշկա դրիր, գնա փողոցը փագի, թող ցեղասպանությունը դավադի տարեք, թող ճանաչեք բրձնենք արդեն, արա։ Պսակվեք բրծեք իսկականից։ Օրենսդրական ակտով։ Բանաձևով ես է կարամ հիմա մեդիում անեմ, երկու տատերս գան, այտենց երկուսը մեկ իրեքով սենց նստեն, ձեր աշկի դեմը մի հատ բանաձև, որ այդ ցեղասպանությունը վատ բան էր։ Հետո իրան գնան հետ են աշխարհ։ Բայց իմ տատերի պահանջենը, որ այդ հողը իմն է, աղբերս այդ հողը իմը պտի լինի։ Չի ջոգում Սերժ Թանգյանը, հա, ջոգել ես չէ, դրա համար ես երկեր մերքեր գրում, այտենց կապիկի պես թրվռում։ Որտեղ դե չորով գնաս ասես արա, էսի չես անում, հա, ուր կտանեն, այդ 17 հետախուզական ծառայություններից մեկը կմտցնեն, այն բանից կանեն։ 17 հատ հետախուզական ծառայություն մեկ օպերատիվ կենտրոնով, որի ջոչին ձեր Տրամպը փոխել է տվել, որպես Իրանի դեմ պատերազմ սկսի։ Խաբար չեք, ես ձեզ պատմում ձեր Ամերիկան ոնց է աշխատում, բայց իմ երկրում ձեր Լարուշը, ձեր ես հոս ֆիլմ կուզեմ նկարահանեմ, Արսինե Խանջյանը, ձեր Սերժ Թանգյանը, ձեր այդ անասունությունները գալիս եք իմ երկիր ու ասում եք, որ KGB-ն մարդոց գջնշե գոր, շատ դժվար է հոս
Ազատ խոսք չեն ցկեր գոր, բան սենց անասունություններ։ Քո ազատ խոսքին ու բաները 1 միլիոն տվել ենք, որ ես ելնես երկես։ Այդ երկիրը քեզ $1 միլիոն տվել ես էշեշ դուստաս։ Ցեղասպանության 100-ամյակին։ Տեղյակ է Սերժ Թանկյան իմ ածույում 29 տարեկան լակոտ անգած մի հատ։ Լակոտ, մի հատ անասուն հայվան։ Որը իմ ստաժավոր ածշնիկներին, իմ գեներալներին, գնդապետներին ոնց որ քորի ժամանակ են որ դուք մութուցուրդի ադենները շատ սուղ ցևով գա, շատ մեծ սղություն գար երկրին մեջը։ Գիտես ինչ սղություն գար երկրին մեջը։ Որտեղ ձեր քոր անասունը, որ այս լակոտ պլասկաստոպ հայվանի դասատունը։ Ածը իմ մաման լացացրեց, բանակի մաման լացացրեց ու պատրաստվում այլ է տանես քյոփականտերը։ Գնում Արցախ որ է տանի, ես ձեր տիրուն նանը, ու Արցախում նստածները, որ switch off են արել իրանց վաբշե բնազները, լավ չեք։ Ածի գեներալներին բաներին հանում էր, երկրի անվտանգության համակարգը ջարդած էր, ու թուրք էր, որ վխտում էր։ Ու զինյալներ էր, որ մեր տարածքով անցնում գնում են Չեչնիա, որտեղ վիզ էր դրել, ձեր քոր անասուն հայվան ու իմ քյոփակ լակոտը, պետք է յանım Ռուսաստանում իշխանափոխություն, հեղաշրջում, Ռուսաստանը պետքա մասերի բաժանվի, էս ինչ չլնի, այն ինչ չլնի, ու դուք գիտեք այդ ծրագիրն է, թուրքերի ծրագիրն է, բայց դուք այդ ծրագրի այն միանը չեք կարդացել, դուք չեք հասկանում թուրքը ինչ ծրագրով է մասնակցում, որտեղ թուրքը ոչ թե ձեր նման համերգ անում, տաշի տուշի չի գալի, թուրքը կոնկրետ ծրագրով է գալիս։ Դուք տեղյակ եք թուրքը ինչ ծրագիր ունի։ Ես իմաց ես կարդալու եմ, ռուսերեն եմ կարդալու։ Ես որ սենց մեծ վերլուծականներ կարդում եմ, մարդիկ լայվերը չեն լսում։ Իրանց համար այդ բանա սենց, իրանց entertainment-ի են եկել, իրանք եկել են развлекаться։ Իսկ ես տիպում եմ լսել։ Ու այս բաները որ լսեք, ինչքան շատ լսեք, այնքան շուտ կպրծնի, այս կաշմարը։ Համի special edition Russian for Serge Tankian ցավտ տանեմ։ Այն որ դուք ուզում եք Ռուսաստանի տիրունանը այն բանից անեք, ու դուք էմիսարներ եք ուղարկում մասնավոր ռազմական ստորաբաժանումների, որ այս պլասկաստոպ հայվանի հետ յանեն բանակցություն վարեն, որ ամերիկացիք մտնեն պատերազմի Հայաստանում, որպեսի 102-րդ ռազմաբազան փակեն, դրա փոխարեն, քանի որ Свято место пусто не бывает, այս բանը սովորի ինչ է նշանակում, թուրքը իր արած ծառայության համար, հա? Ինքը բան է ուզելու, կարդամ ինչ է ուզելու։ Մի հատ այտենց խորհրդական էլ, որի հիմա բան չի, ոնց ասեմ, այտենց մեկ ունեք Վաշինգտոնում ընկած լակոտա, որ վաղտի խորհրդական ա եղել, բայց հիմա խորհրդական չի, բայց չխորհրդական եղած ժամանակ վարել է գաղտնի բանակցություններ։ Մի հատ այտենց խորհրդական էլ Էրդողանը ունի, որ եղել է խորհրդական, հետո դարել է չխորհրդական, բայց չնայած որ չխորհրդական է, ինքը խորհրդական է, կապիչ կյանք, այդ բաները չես ջոգում, թե մենակ այս կարմիր պաստառները բաները կամ այս լավ էս կարմիր գույնը հասկանում, արա։ Ես սովետական միությունում մեծացած դու ինձ եկել ես կարմիրը, քեմալի կարմիրն ես իս ծախում, հայվան։ Հիմա սիրուն ռուսերենը լսի, ես քեզ կարդալու եմ, թե ինչ չխորհրդական ունի ու էմիսար ունի ձեր կոկոլը, ու ինչ չխորհրդական ունի Էրդողանը, ու որ այս երկու չխորհրդականները ձև կա, որ ինչ-որ ձև հա, տենց էլի ջոգի, որտեվ Լևոնը տենց այդ բաներից արել է այն վաղտ։ Ոչ չեմ սիրում, որ դուք այդ բաներից եք անում։ Այն որ դու գեներալներին ու մեր Արցախի հերոսներին բանտ եք նստեցրել, այդ արել եք, որ թուրքիդ քնեիք, այդ բաներից անեք, այդ զզվանք բաներից։ Հասկանում եք։ Ուրիշ բան, որ մեկը պրոստը physically LGBT-ա, դուք պրոստը, ոնց ասեմ, քաղաքական LGBT-ներ եք, որտեվ էսի եզություն ա, դա հիմա լսի, ասում ա 2016 թվականին Էրդողանի դեմ այս պուչից հետո իր ռազմական գլխավոր խորհրդականը դարձել է գեներալ Ադնան Տանրիվերդին, օքեյ, ու որ խորանաս ոնց որ Տարիվերդիև ընչի, հորս արել, ես սրանք DNA-ը դնես բանի տակ հայ այլնելու։ Այսենց, ուրեմն, ինքը առաջարկել է դարձնել Ստամբուլը այս Տանրիվերդին, Ադնան Տանրիվերդի, սովորեք այս բառերը, հատկապես զոմբիներին եմ ասում, հենց պուպուշ բան լսարանը մենք սաղս կուրսի ենք։ Ադնան Տանրիվերդի, լսեք Էրդողանը ինչ է ուզում մեր համար։ Հետո դուք կորոշեք, ռուսը ձեզ պետք է պետք չի, միսամի սուսամի, դուք կհելնենք սուսերով պարատը, ախ, այսպես խոճուճը դեմից բա պատկերացնում խոճուճին սուսերով պարպարելու։ Հիմա լսեք։ Ուրեմն, ասում է Ստամբուլը պետք է դարձնենք 61 մուսուլման պետությունների կոնֆեդերատիվ մայրաքաղաք։ Կյանքա ասածս։ Լավ է։ Ու սա ասում է ռազմաքաղաքական վերլուծությունների կենտրոնը Ռուսաստանի Դաշնությունում, Մոսկվայում։ То есть ազիզ տղեկ, ում հետ Սերժ Թանկյանին արժի Արսինե Խանջյանին էլ ու իր մարդուն էլ խփի վրեկները գնաք չայ խմելու։
Այ էս չէ, անդե մուղամ չկա։ Պիցերում ընտիր չայի տեղ կա, անդեղ սիրուն արևելյան չայերի կոնցեպտներով տեղը ցույց կտա, կգնա կտենց։ Okay։ Ուրեմն ասում է Ձեր Վաշինգտոնյան հետազոտական կենտրոն Middle East Media Research Institute-ը, այսինքն Մերձավոր Արևելքի մեդիա հետազոտական ինստիտուտը, MEMRI-ա կոչվում, հրապարակել է մի զեկույց, որտեղ ասվում է, որ նախկին, ուրեմն Էրդողանի նախկին գլխավոր խորհրդականը ռազմական գործերով Ադնան Տանրիվերդին ինքը հիմա հիմնադրել է մասնավոր ռազմական ստորաբաժանում ՉՎԿ Սադատ Ինքը Լիբիայում նախ դա փորձարկեց, հետո ինքը ուզում է ստեղծի այս զեկույցում գրած, այսինքն ձեր ամերիկացիները գիտեն, ինչ այն բանից են ուտում իմ երկրում Թուրքիայից սահմանի վրա աշխարհում թիվ 1 ամենամեծ դեսպանատնով, որտեղ Իրաքի Բաղդադում ամերիկացիք պատրաստվում են այդ դեսպանատունը փակել, մի հատ ավելի պուջուրը բացեն, հենց որ մեծը դառնում ենք մենք։ Okay, այդ մեծ դեսպանատանը, այս մեր պուջուր երկրում այդքան եկել մեծ ցեղասպանություն ունեցած ազգի հետ սահման ունեցող պետության ղեկավարության մասին ԱՄՆ ունի ինֆորմացիա, որ սրա ռազմական խորհրդականը ձյաձյա, որը Ստամբուլը պետք է դարձնի 61 մուսուլման երկրների մայրաքաղաք կոնֆեդերատիվ։ Մեմրի զեկույցը հիմնավորված է այն փաստարկների վրա, որոնք նույնիսկ այսօր հասանելի են բաց աղբյուրներից։ Օրինակ կա պաշտոնական պորտալ հարթակ, որը կոչվում է Центр стратегических исследований защитников справедливости։ Ուրեմն արդարության պաշտպանների ստրատեգիական հետազոտությունների կենտրոն կարճ կոչվում է ASAM։ Հենց ասեմ ASAM, էսի է ուրեմն Սրա ներկայացուցիչը ու սրա դեսպանը այս կազմակերպության այս Տանրիվերդին է։ Ու այս ASAM-ը ամեն տարի անցկացնում է հսկայական կոնգրեսներ, որպեսզի լուծի բոլոր այն տեխնիկական խնդիրները, որոնք պետք է հիմք հանդիսանան այդ ապագա մուսուլման կոնֆեդերացիայի ստեղծման համար։ Ուրեմն ասում է 2019 թվականի դեկտեմբերին այս ASAM-ը մի հատ կոնգրես է հավաքել, որտեղ Տանրիվերդին ելույթ է ունեցել ու ասել է, որ իսլամական պետությունները պետք է սկսեն այլևս կոորդինացնել, ունենան իրանց առանձին ռազմաարդյունաբերական եւ ռազմատեխնիկական ուրեմն մեծ շղթա, որը մենակ իսլամական պետություններում է գործում, որպեսզի իրանք մենակ իրարից փոխկապակցվածություն ունենան։ Քանի որ ոչ մի պետություն չի կարող դառնալ պետություն, հզոր պետություն եւ հակադարձել այլ պոտենցիալ բաներին, հնարավոր ուրեմն թշնամիներին, եթե իրանք չունեն իրանց կողմից արտադրվող զենքը։ Այս Տանրիվերդին է ասում։ Ու այս ASAM-ը հրապարակել է 69 էջանոց մի մեծ նախագիծ մի նոր սահմանադրության։ Այս եղել է 2019 դեկտեմբերին, բայց սրանից առաջ այս ASAM-ը եղել է, այսինքն եթե իմ երկիրը ունի ԱԱԾ եւ ունի ՊՆ, որը գիտի որ Թուրքիան ու Ադրբեջանը ուզում են իրար հետ ամուսնանան, ուրեմն ինքը կիմանա որ կա այս կառույցը, որ այս կառույցը Էրդողանի ականջի տակ նստած է, ուրեմն այն վարչապետի կնիկը, որը գալիս է իշխանության, ինքը չի կարա նման խորհրդական ունեցող մարդու կնգան խաղաղության նամակ գրի, չէ՞։ Okay։ Ինքը ասում է Սահմանադրությունը ուզում, սահմանադրության բանն է դրել, նախագիծն է դրել, որտեղ պլանավորված կոնֆեդերացիան 61 պետությունների համար ներկայանում է իր նոր իրավական դրույթներով։ Ու այս սահմանադրության մեջ ասված է, որ սուվերենությունը այս կոնֆեդերացիայում պատկանում է շարիաթին։ Այս սուվերենությունը հիմնավորված է շարիաթի հիման վրա, թուրքական շարիաթի հիման վրա, ոչ իրանական, ոչ արաբական։ Ինքը ի սկզբանե թուրքականն է ստեղծում, որը հետո ինչ անի, ոնց որ Ալիևին արեց հիմա, վիլայետ սարքի, ծեր մնացածին սաղին վիլայետ սարքի մեջը հաշվել է 61 հատ տենց պետություն կա։ Ու ասում է, որ Ստամբուլը պետք է դառնա սրա մայրաքաղաքը, ու որ արաբերեն լեզուն կդասավանդվի բոլոր դպրոցներում, ու այդ նոր միությունը կկոչվի Ասրիկա, Ասիա եւ Աֆրիկա։ Տանրիվերդին հանդիսանում է նաեւ թրքական, պաշտպանական մասնավոր կազմակերպության ու ռազմական Սադաթի խորհրդի տնօրենների խորհրդի նախագահը, ու ինքը վերջերս հայտարարություն է արել, որտեղ ասում է, որ թրքալեզու եւ մուսուլման
պետությունների, երկրների, ազգերի բարվոք կյանքը եւ խաղաղության հաստատումը եւ արդարության հաստատումը ամբողջ աշխարհում կախված է նրանից, թե ինչպես կարող է իրանցից մեկի մեջից այդ մի իսլամական պետությունը հանդես գալ ամբողջ թափով որպես միջազգային գեոքաղաքական մեծ խաղացող։ Եթե չկա այդպես մեծ խաղացող, ոչ մեկ լավ չի ապրելու, Սերգոն լավ չի ապրելու, երևի Լևոնն այդպես որոշել է, մենք երևի պետք է մուսուլմանանանք այս արանքում, հա։ Էրդողանի քայլերը, այս խորհրդականի, այս ծրագրի հիման վրա են կատարվում, ու այս ծրագրից տեղյակ է Ամերիկայի Միացյալ Նահանգները, ու այս ծրագրից տեղյակ է նաև Ռուսաստանի Դաշնությունը, բայց հետևանքները այս երկու գերտերությունների համար այս ծրագրի իրողության լրիվ տարբեր են։ Եվ Ռուսաստանի դեպքում մենք ունենք ուղղակի Ռուսաստանի Դաշնության տեսանկյունից կենսական պահանջ։ Եվ սա ռուսական կենտրոնն է, որ բացահայտում է այս սրա մասին ու գրում է իր կառավարությանը խորհուրդ տալով։ Այսինքն մենք այս կռվում իսկականից նույն դաշտում ենք, նույն նպատակն ենք հետապնդում, ինչպես որ Թուրքիան, ինչի չի կարելի ասել Ամերիկայի Միացյալ Նահանգների հետ, որտեղ Ամերիկայի Միացյալ Նահանգները այս տեսակ Թուրքիային փշի է անում ու ամեն ձևերես է տալիս ու ՆԱՏՕ-ին էլ է ստիպում որ փշի անի ամեն ձևերես տա, որտեղ ինքը գիտի, որ նման սուբյեկտի գոյությունը, կազմավորումը ինքը մեծագույն վնաս է հասցնելու Ռուսաստանի Դաշնությանը, Իրանի Իսլամական Հանրապետությանը, ինչպես նաև վերջին հաշվով Չինաստանին։ Ու ինքը ասում է, մի քիչ է թողանի, ինքը կարող է ինչ-որ պահի իրան կանգնացնի, ինչ-որ պահի ինքն էլ նույնն է Թուրքիայի հետ անելու, ինչ-որ Թուրքիան արեց Ադրբեջանի հետ, ինքը տենց մեծ շնաձուկ է, բերանը բացել է, մեջից դուս եք Թուրքիա շնաձուկ է, այսի բերանը բացել է, դրա մեջ տազիկներն են նստած, այսինքն օգտագործելու է, հետո իր արևին ընդհատի, ու այդ նույն խաղից իրանք խաղացել են անցած դարում, որ թողեն Սուլթանը գժվի, հետո թողեն թուրքերը գժվեն, ինչ-որ պահի տենց տորմուզ կանենք։ Թուրքն էլ քանի այս գիտի, որ իրան փշի են անում, այդ պրոցեսում ինքը ասում է ինչքան կարամ շատ կվերցնեմ։ Ինքը գիտի, որ ինքը շատ կկարողանա երևի այդ կենտրոնական Ասիայի ու բան երկրները էլի կուլ տալ, բայց ինքը ասում է 61 երկիր եմ ուզում։ Ինքը ասում է ես 61 երկիր եմ ուզում ու դրա համար է չէ որ Եգիպտոսը մյուսը կազմավորվում են դաշինք են կազմում ընդդեմ Թուրքիայի որ Սաուդական Արաբիան առևտրային էմբարգո է դնում Թուրքիայի դեմ որ Էմիրատները ասում են որ Թուրքիան մեր թշնամին է մենակ Քաթարն է մտածա ու կստացի սանկցիաները պետք է պահանջեք նաև Քաթարի դեմ Քաթարն է փողը տալի եթե Քաթարը փող չտա եթե ԱՄՆ-ն Ոչ թե չթողնի, որ Քաթարը փող չտա, եթե ԱՄՆ-ն ինստրուկտաժ չտա Քաթարին, որ Քաթարը փող չտա Թուրքիային, Թուրքիան չի կարողանա վարձկաններ առնել Սիրիայում։ Բայց գիտեք խիա թողնում, որ վարձկաներ առնի Սիրիայում։ Գիտեք այս ձյաձյայի ծրագիրը ոնց է իրականում, այս Թանրիվերդի։ Գիտեք մի հատ հետաքրքիր կոմպոնենտ կա։ Դուք գիտեք Յենիչերիների պատմությունը, չէ՞։ Ու ձեզ թվում է ոչ թե հատկապես Թավիշին Վաշինգտոնում վեր նստած վերընկած Անասուն Սորոսականին ու իր Սախթայֆին հատկապես в общем գիտեք ինչ տեսակին են կրթության կանխորոշիչներ չափորոշիչներ որոշող անասուններին ասում են որ սա ուրիշ Թուրքիա է Թուրքիան ուրիշ ձև է դարձել ինքը քաղաքակրթական մի ուրիշ ինչ որ տենց բան է սուբյեկտ է եւ այլն մի հետաքրքիր օրինաչափություն կա այս սիրիացիներին որ բերում են այստեղ կռվելու ու զոհվում են Իրանցից նաև դրանից առաջ տարել են Լիբիային կռվեցնում, ինչպես նաև աֆղաններ են բերում, պակիստանցիներ են բերում եւ այլն։ Իսկ Նիկոլի զոմբիկները գալիս են սմայլիկ են դնում, որտեղ իրանց ուրախություն է պատճառում, որ արաբ վարձկանները հիմա իրանց ամբողջ հրազենով հայերի են ոչնչացնում։ Այդ Նիկոլի զոմբիներին մեծ ուրախություն է պատճառում։ Իրանք շատ ուրախ են։ Նիկոլի օխլոսը շատ ուրախ է։ Նիկոլ, եթե դու ուզում ես ես քեզ չանդրադառնամ, ես մի հատ սմայլիկ ջղայնիկ իմ լայվերում չտնամ։ Այս հարցերի շուրջ հավաքում ես, ոնց ես այդ անասուններին ասում եզություններ գրեն, հավաքում ասում ես, երբ որ սենց բաներ եմ խոսում, որը դու հետո կապիկի պես թութակի պես կրկնում ես, բայց քո ծրագրով, որտեվ ջոգում ես, որ ժողովրդին էս է հարազատ։ Հա? Որ որ սենց եմ խոսում, իրանք չպետք է սմայլիկ դնեն։ Որտեվ այդ եզի հայվանները հիմա հայ են գյուլում, Ստեփանակերտ են գյուլում։ Ու դու ես պատճառը, որ իրանք եկել են հասել են այս սահմանին։
Հավաքում ես, այս հիմա ջղայնիկ դնող անասունին, հանում ես կնգատ այդ բփրեջ մազերի մեջից այս ոչիլին, դնում ես ու դաս ես տալի, որ ես ես չխոսամ։ Մի հատ տենամ, այս սենց եմ խոսալու, դու ոչինչություն ես։ Այս սենց հետաքրքիր մի հատ օրինաչափություն կա։ Ուրեմն հիշում եք ցեղասպանության պատմության դրվագներից մեկը մեր, երբ որ դու ասում ես կատարված հանցագործությունը ցեղասպանությունը, ինքը պետք է ունենա զարգացման օրինաչափություն, որը ապացուցում է, որ իրենք ի սկզբանե նպատակ են դրել բնաջնջելու, որպեսզի տարածքը գրավեն, չէ՞։ Ու իրանք որոշակի քայլեր են ձեռնարկել։ Ամենառաջին քայլը եղել է կռվող տարիքի տղամարդկանց տանեն Բերլին-Բաղդադ երկաթգծի ստրոյբատներում աշխատելու։ Հա, այն որ սենց կամ տարել են ուղակի ֆրոնտին են դրել հույների հայերի տղամարդկանց, ուղակի մսաղացի մեջ են գցել։ Էթնիկ կանխորոշմամբ, կարելի որ իրանք գյավուր են եղել։ Երբ որ սենց դատարկել են, նոր դրանից հետո եկել են զենքերն են չէ հավաքել։ Դրանից առաջ ձիերն էին հավաքել զենքերը, հետո եկել նույնիսկ դանակներն են տներից հավաքել։ Եկել են ինչից որ կարող է իրանց վտանգ լներ բան։ Ու հյուծված էր թիկունքը։ Թիկունքը, այսինքն այն ինչ որ Թուրքիայի համար առաջին համաշխարհային թիկունք էր, այն ինչ որ մեր հայկական գյուղերն են, հունական գյուղերը, ասորական գյուղերը, եզդիների գյուղերը, հա, մալականների գյուղերը, իրանք բոլորը ինչ ստեղծում էին, այդ բոլորը ուղարկվում էր ֆրոնտ, այսինքն դու տղամարդկանցից զրկում ես, դու իրանց սոցիալ-տնտեսական ամենաառաջնային կարիքներից զրկում ես, կարիքները բավարարող ապրանքատեսակներից, հա, դու ունես թուլացած, թե մարալնը, թե սենց ֆիզիկապես էլի, ինչ հասարակություն ունես, կանայք երեխեք, ու դու գալիս ու վսյո, ու գյուլում գնում ես, սա մինչև հիմա չի փոխվել, իրանք Սիրիայում նախ և առաջ քրդի ձեռքով քուրդ են սպանել, ու սրան հանցակից են նույն Գերմանիան, նույն Ամերիկայի Միացյալ Նահանգները, որտև իրանք իմացել են, որ իրանք ոչ մի երաշխիք այս քրդերին չեն տալիս, իրանք ասել են ձեր SSS գեներալներին հանձնեք թուրքերին կամ մեզ, կամ ուղարկեք Իրաքի Քուրդիստան, այսինքն նրանք ովքեր դեմ կլինեին Թուրքիայի հետ որևէ համագործակցության և առհասարակ Ասադի հետ խնդիր չունեին և Ասադի դեմ չէին ուզում գնային, իրանք էդ արեցին, հիմա Լիբիայի դեպքում և Հայաստանի դեպքում, ինչ անում Թուրքիան, Թուրքիան հյուսիս-արևելք, հյուսիս-արևմուտք հատվածներում այսօր է հայտարարել Էրդողանը, որ ինքը պատրաստվում է վերագրոհի այդ տարածքները մասշտաբային նոր ճակատ սկսի եւ գրավի այն, ինչը իբրև թե ինքը բանակցելով չի կարողանում ձեռք բերի Ռուսաստանի Դաշնության եւ Իրանի հետ տեղի ունեցող այս բանակցությունների եւ համաձայնությունների շրջանակներում։ Ու դրանից առաջ ինքը փաստորեն Արցախյան ճակատ ու Լիբիայա ուղարկել այդ սաղ տարածքների կռվելու ընդունակ, կռվելու տարիք ունեցող տղամարդկանց։ Իրանք ընդեղ ամբողջական ոնց ասեմ, սոված սատկած վիճակում ապրում են, իրանք ոչ մի միջոց չունեն։ Ասադի բանակը ասում է, ես գալու եմ հարձակման, ես ոչ մի տեղ չեմ թողնելու Սիրիայի տարածքում, ոչ մի թուրքական ռազմաբազա, ոչ մի թուրքերի կողմից հովանավորվող, ֆինանսավորող ահաբեկչական խմբավորումներ, ես բոլորին ջնջելու եմ։ Դա նշանակում է, երբ որ ինքը գալիս է այս գոտիներ, նրանք ովքեր սիրիացի են, այնտեղ ծնված մեծացած, հիմա իրանք այդպես մի տեսակ գերեվարված, թուրքից վախեցած բան չեն կարում անեն, եթե Ասադի բանակը գա, իրանք միանալու են Ասադի բանակին, իրանք դուրս են գալու Թուրքի դեմ, Թուրքն էլ այդ գիտի։ Այդ նույն պատճառով է, որ ինքը իրանց չի վարձակալում բուն Սիրիայի օպերացիաների համար, որտեղ իրանք բնիկ են, իրանք տեղացի են։ Իրանց վերցնես ընդե փոխտած, որ ընդեղ ինչ որ բաներ անեն, իրանք կարող է ոնց որ սենց քո հետևից ինչ որ դանակել խրեն, ինչ որ բան, էլի չի վստահում, վստահության խնդիր ունի, այդ բնական է։ Կարող եք հիմա ինձ մեսիջ չգրել, եթե դա հրատապ լուր չի, օրինակ ինչ շատ հետաքրքիր է, եթե ԵՌԱՆ համանախագահողները ինչ որ բան են արել, որտեվ ես տեղ տեսնում եմ բոլորը ինչ որ Голубь мира передай дальше։ Այս բանից ես մեսենջերում չտենամ։
Ու հիմա լայվի ժամանակ ուղարկում եք։ Ես չեմ հավատում աչքերիս։ ԵԱՀԿ երահամանախագահողները պատրաստվում են հայտարարություն տալ։ Եթե կա այդ հայտարարությունը, խնդրում եմ այդ լինքը ուղարկեք։ Ուրիշ բան մեսենջերով ինձ մի գրեք, որտեվ շեղվում եմ, իսկ ինֆորմացիան շատ ավելի կարևոր է, քան ու вообще պետք չի պանիկայի տրվել։ Вообще ոչ մի պայմաններում չի կարելի պանիկայի տրվել։ Այսօր այդ անասունի վիճակը տեսակ, իր ուզածը դա է, թուրքի նպատակը դա է։ Ուրեմն Էրդողանը այնտեղ այդ սիրիացիներին չի վերցնում, ինքը մաքրում է այդ տարածքը կռվելու տարիք ունեցող տղամարդկանցից, նրանցից ովքեր կարան ինչ-որ բան անեն։ Ու այդ նարկոտիկները բան որ խոսում եք, այդ ոչ թե որ իրանք եսիմ դոզայի տակ կլնեն, այդի ասենք աֆղանների դեպքում, պակիստանցիների դեպքում կարելի է հավատալ, այն ստաժավոր այդ իգիլականները։ Այսինքն պետքա Սիրիայից եկած են վարձկաններին, ովքեր սիրիացիներ են, իրանց համար հատուկ հայտարարություններ պետք է արվի, ոնց որ մենք անում ենք թալիշների եւ լեզգինների համար, եւ իրանց ասենք, եթե դուք Իդլիբի, Աֆրինի եւ այլ շրջանների բնիկ եք, հա, որտեղ իրանք ամենայն հավանականությամբ պասպորտներն էլ ունեն հետները, դուք կարող եք հանձնվել։ Դուք ասեք, որ սիրիացի եք, մենք կունենանք սիրիահայեր, այդտեղ ովքեր կկարողանան ճանաչեն իրանց։ Իրանց ուղարկել են տուպը մսաղած, իրանք ոչ մի բան չունեն։ Իրանք ընդ ոչ մի բան, իրանք ապրելու ոչ մի բան չունեն, իրանք տալիս են ինչ-որ մի փոքր գումար, որը ինքը թողնում է իր ընտանիքին ընդեղ, իրանք սոված սատկում են։ Այն ինչ-որ Սիրիայի սուվերեն տարածք է, էս էլ է Սերժ Թանկյանի համար թեմա կյանք, այն ինչ-որ Սիրիայի սուվերեն տարածք է, գտնվում է քո Ամերիկայի կողմից կատարյալ սանկցիաների տակ, տնտեսական, շինարարական, գյուղատնտեսական, բժշկական, բանկային, ֆինանսական, փոխարենը քո ամերիկացին, այն ասածս Քաթարի ուղարկած փողերի միջոցով, անդե կրուդիտ անում, այդ հյուսիս-արևելք, հյուսիս-արևմուտքում թուրքական լիրան, թուրքական փողով ապրողները թրքահպատակները ապրում են պուզատի կյանքեր, ու իրանց արանքներում, որպի հայացքով իրանց նայելով, ապրում են սնանկացած սիրիացիներ։ Քո Ամերիկան էդ է, քո դիմոկրասին էդ է, ու քո դեսպանը իմ Հայաստանում, այս հանցավոր անասունության ներկայացուցիչն է։ Ու դրա համար, երբ որ իմ պաշտպանության նախարարը հանդիպում է այդ դեսպանի հետ ու ասում է, որ եթե չգիտեմ ինչ չարվի, այստեղ կրիզիսը եսիմ ինչ կլինի, անես չի որ ծոցը չգիտեր, որ սիրիացի մահապարտներ են գալիս, անես չի որ ծոցը այդ բաբաթին դեսպանատնով չունի ռազմական հետախույզներ, ովքեր այսենց ձեռքերը շփելով ասում են, այսքան հատ գալիս է, այս սամալյոտով։ Ու պետք է մեր պաշտպանության նախարարությունը ամեն բան անի, որ ոնց որ իրաքցիք են անում, այդ դեսպանատան չափը փոքրանա ու մեծանա Չինաստանի ու Ռուսաստանի դեսպանատների չափերը։ Եթե մենք ուզում ենք լոկալիզացնենք այս պատերազմը եւ ոչ թե ընկածենք, հեսա կհելնենք, հեսա սախ, հեսա չգիտեմ ինչ, բան, էսյան, բան, էսյան էյան։ Դրա համար սկզբում պետք է դառնաս ընդ չգիտեմ քանի 100 միլիոնանոց 80 միլիոն է Եգիպտոսը թե 120 միլիոն 80 միլիոն Թուրքիան է կարծեմ 120 միլիոն Եգիպտոսն է սկզբում միլիոն պետք է դառնանք ոչ թե որ Նիկոլը մեր կաշին քերթի մինչև մենակ թավիշ ծնվի երկրում այտենց բան չի լինելու ինքն է մինչև 2050 թիվ այտենց փչացած ատամներով պլաստկաստով ծռված ողնաշարով հա քորեկող հետույքով ֆրֆրա քուչեքը ու մենակ թավիշ ծնվի սա լավ տղեկին ուղարկեք չգիտեմ ինչ Մենք պետք է լոկալիզացնենք ու պետք է շատ խելացի ձևով այս ամեն ինչը կազմակերպենք քաղաքական սաղ բեքգրաունդը եւ դիվանագիտական սաղ բեքգրաունդը Հիմա այս սաղ ողջ պատկերը ես ձեզ ներկայացրեցի հիմա գամ այս վերջում շատ հետաքրքիր այս թուրքական չևեկայի մասին ես ուզում եմ ձեզ մի հետաքրքիր բան կարդալ Անպայման այս հոդվածը կգցեմ ու ձեզ բոլորիդ կխնդրեմ չնայած ես այսօր դրել եմ իմ էջին իմ անձնական էջին Ես ուզում եմ դուք ամբողջ ծրագիրը ներկայացրած է իրանք ինչպես են դա արել ուզում եմ կարդալ Հայաստանի ոչնչացման ծրագիրը այստեղ որ նշված էր իրանց մոտ 2000 թվականին Մենք վարքյան Ասում է ամենաարագը Թուրքիայի դեպքում այս կոնֆեդերացիան ստեղծելու նպատակով կապեր են ստեղծվում ամենաարագ ձևով Պակիստանի ու Ադրբեջանի հետ։
ու այս գեոքաղաքական եռանկյունը Թուրքիա, Պակիստան, Ադրբեջան դիտարկվում է որպես երկու հզոր բևեռների հետաքրքիր հատման կետ, այսինքն Թուրքիան մի հզոր բևեռն է, իր այս հսկայածավալ բանակով, Պակիստանը իր միջուկային զենքով այն մի բևեռն է, ու Ադրբեջանը յանիմ թե իրանց կապող օղակն է։ Այս արագ տեմպերով, այսինքն սա ներկայացվում է հոդվածում որպես օրինակ, որ այս ծրագիրը թուղթ չի, այս ծրագիրը իրականացվում է։ Ու անպայմանորեն հատուկ ասում է գլուխը հատկացրել այս գեներալը ներկայացնելու, թե ոնց է իսլամական կոնֆեդերացիան նախ եւ առաջ հիմնելու իր առաջին այդ կոնֆեդերացիան, ոնց ասեմ, առաջին միությունը պետք է լինի թրքալեզու պետությունների միջև Ադրբեջան, Ղազախստան, Ղրղզստան, Ուզբեկիստան, Տաջիկիստան, Թուրքմենստան, որպեսզի շատ ամուր միություն ստեղծվի այս պետությունների եւ Թուրքիայի միջև եւ Պակիստանի միջև, այս գեներալը առաջարկում է ոչ միայն ռազմական համագործակցություն, այլ փաստացի դե յուրե եւ դե ֆակտո այնպիսի ռազմական համագործակցություն, որը կարողանա ստեղծել թրքական խորհուրդ, քաղաքական միջազգային թրքական խորհուրդ, կառույց որպես առանձին։ Ու ասում է մեկ վարքյան, ինքը շատ բաց ձևով, այս ուրեմն դեկտեմբերի 2019-ի խոսացել է ու ասել է, մենք այս պետություններին առաջարկել ենք մեզ ենթարկելու իրենց բոլոր ռազմական ուսումնարանները, որ մենք բոլորի համար կտրամադրենք մեր ռազմական ազգային բանում, պաշտպանության նախարարությունում մենք իրանց ուսում եւ կրթությունով կապահովենք, իրանք մեր համակարգի մասնիկները կդառնան։ Եվ դա արվել է։ Մենք իրանց առաջարկել ենք, ասում է, իրենց ենթարկելու մեր, ինչ ասում, գեներալնի շտաբ, հա, գլխավոր շտաբ, զինված ուժերի գլխավոր շտաբի ժանդարմերիային, նաեւ ներքին գործերի նախարարության համակարգում։ Մենք ասել ենք, որ պետք է ստեղծվի ուրեմն բարձրագույն ռազմական խորհուրդ, որը պետքա սկսի կամաց ներգրավել այս բոլոր երկրների ռազմական էլիտայի ներկայացուցիչներին։ Ուրեմն թուրքական օպոզիցիան, որին Էրդողանը հիմա բանտերն է ուղարկում, այս բացահայտումները իմանալով է, որ փորձել է այս ամեն ինչի դեմ առնի ու առաջին թիրախն են իրանք հանդիսացել ոնց ասեմ մութ մարդասպանությունների դեպքերի 2016 թվականից ի վեր։ Այս մարտն է դա կազմակերպել։ Այս մարտը կազմակերպել է ոչ մի ապոզիցիա, ոչ մեկ չխոսա, ոչ մի բան չասի ու մինչև հիմա իրանք ենթարկում են հալածանքների։ Ինքը ասում է այնքան համոզված է, որ իր մոտ դա կհաջողվի, որ 2020 թվականի հունվարին Ասամի հերթական կոնգրեսում մասնակցելիս նույնիսկ ասել է, որ իրանց այդ իսլամական մտածելակերպով, ճիշտ Այա Սոֆիայի բանով, չէ, ինքն է տենց հայտարարել, սպասում են Մեհդիի երկրորդ Գալստյանը, Մեսիայի, եւ իրանք պետքա դրա համար իբրև թե Ստամբուլին պատրաստեն։ Ու դրանով Թուրքիան դառնա հոգևոր առաջնորդարանը բոլոր այս սուննի թրքալեզու երկրների։ Շվեդական իրավապահպան կազմակերպություն Nordic Monitor-ը հայտարարում է, որ Թանրի Վերդին իբրև թե հայտարարված է պաշտոնանք, որտեղ իր հայտարարությունները ՆԱՏՕ-ն առնվազն շոկային էր գտել, բայց այնպես չի, որ ՆԱՏՕ-ն տեղյակ չի եղել, ձևական պաշտոնանկություն է եղել, ինքը դեռևս շարունակում է փաստացի լինել Էրդողանի ռազմական խորհրդականը, թիվ 1 մարդը, ում ինքը դիմում է ռազմական, դիվանագիտական, քաղաքական, դաժե հոգևոր խնդիրներով։ Ասամի հերթական կոնգրեսը անցկացվելու է դեկտեմբեր ամսին։ Ու իրանք իսկապես լրջորեն լծված են նեո-օսմանյան կայսրության ստեղծման պրոյեկտը իրականացնելով։ Ու մենք արդեն իսկ տեսնում ենք, որ իրենք կատարում են նման հայտարարություններ, օրինակ, Россия будет расчленена изнутри. В России 25 миллионов мусульман. Мы воевали с Россией 16 раз в прошлом, и мы сделаем это снова. Наша месть будет ужасной.
Ինքը օրիգինալում խոսել է անգլերեն, սա ռուսական հրապարակում է թարգմանվել, անգլերենով ասել է Russia will be dismembered from within. There are 25 million Muslims in Russia. We fought Russia 16 times in the past and we will do it again. Our vengeance will be quite terrible. Ու այստեղից մենք որպես ռուսական հետախուզբաների ռազմական ուսումնասիրությունների կենտրոն հենց այստեղից էլ մենք կատարում ենք այն եզրահանգումները, որ սիրիացի վարձկանների վերբովկան եւ պատրաստությունը, որոնք օգտագործվում են նույնիսկ Ադրբեջանի տարածքում, իրականացվում է այս մարդու կառավարման տակ գտնվող Սադատ մասնավոր ռազմական ստորաբաժանման շրջանակներում, այդ որ Վագներ ասում էին, ռուսը Վագները ստեղծել է, որ Սադատի դեմ կարողանա ինչ-որ բաներ իրականացնի։ Ու ասում է, երբ որ իրենք պլանավորել են Ղարաբաղի դեմ հարձակումը, իրանք օգտագործել են այսպես կոչված Ալտայ վերնագրով օպերատիվ ծրագիրը։ Դա ենթադրում է թրքական բանակի ներխուժման ծրագիր, Հայաստան ներխուժման ծրագիր, որը պատրաստվել է, քննարկվել է եւ ամփոփվել է եւ ներկայացվել է թրքական գենշտաբին 2014 թվականին եւ անվանարկումը պատկանում է ի պատիվ, այսպես ասած, թուրք ռազմական գեներալ Ֆահրեդդին Ալտային, իրա պատվին է կոչվում Հայաստանի ներխուժման ծրագիրը։ Ուրեմն Հայաստան ներխուժելու այս ծրագիրը ունի այսպիսով կոդային անվանում, կոչվում է TSK Ալտայ Հարեքաթ Պլանլամա Դիրեկտիվի։ Եվ սա գոյություն ունի, իր ամբողջ համակարգը սկսել է մշակվել դեռևս 2000 թվականի 15 օգոստոսից։ Եվ սկզբում սրանք եղել են գաղտնի փաստաթղթեր, որոնք բացահայտվել են Անկարայի հետաքննիչ դատախազի կողմից պատահականորեն Սերդար Ջոշկուն է անունը, որովհետև ինքը մոռացել էր այս կոնֆիդենցիալ փաստաթղթերը հեռացնել ընդհանուր դատական այն գործերից, որոնք իրանք հարուցել էին Էրդողանի դեմ հանդես եկող օպոզիցիոներների դեմ այդ դատական գործերի ընթացքում։ Ու գոյություն ունի նաև ներքին զեկուցման համակարգ, որտեղ գոյություն են ունեցել գրություններ, օրինակ 2016 թվականի մայիսի 23-ին թրքական գենշտաբի օպերատիվ կառավարման կողմից է ներկայացվել այս Ալտայ ծրագիրը, որպես դեռևս ուժի մեջ գտնվող ծրագիր, որը դեռևս իրականանալու է, այսինքն իր բացահայտումը կամ լուսաբանումը որևէ ձևով 2016 թվականի մայիսի 23-ից 100%, որևէ ձևով ոչ ոք չի կասեցրել, ինքը եղել է ուժի մեջ։ Այս այն թվերն են, որ մեր թավիշը գտնվելիս է եղել հաշտեցման տարբեր նախաձեռնություններում, մասնակցել է ցեղասպանության վերաբերյալ մեր պատմության եւ եկեղեցու պատմության վերաբերյալ որոշակի մտածելակերպների փոփոխման, թրքական փողով փոփոխման որոշակի ծրագրերում Թուրքիայում։ Սա է եղել ամեն ինչը։ Ու այնտեղ գոյություն ունեն հատուկ ծրագրեր ավիահարվածներ հասցնելու համար Հայաստանի վրա, որը կոչվում է Օգուստուրք, Հավա Հարեքաթ Պլանի, Պլան Воздушных операций Օսթուրք։ Ու ասում է Տանրի Վերձին եւ իր գործընկերները ծրագրավորում են նախ եւ առաջ, այդ թվում նաեւ այս ծրագիրը ոչ միայն Հայաստանի վրա հարձակումը նախատեսում, ստեղ է Սերժ Թանգյանին ասենք, ու այն մնացածին, այլ նաեւ իրանք պատրաստվում են հարձակվել Իսրայելի վրա 57 իսլամական պետություններին կենտրոնացնելով այդ միսիայի վրա։ Դրա համար Իսրայելը ընկած արաբական երկրների հետ, մուսուլման երկրների հետ ուզում են հենց համաձայնագրեր կնքի, որ իրանք այս ամեն ինչի մեջ որևէ տեղ չունենան։ Ուրեմն համապատասխան ծրագիրը արդեն հանրայնացվել է, հենց նույն Սադատ կազմակերպության կողմից, ասված է այդ ամերիկյան մեմրի զեկույցում։ Եվ հետաքրքիր կլիներ իմանալ Իսրայելի պետության ղեկավարների կարծիքը, որոնք դեռևս դե ֆակտո պահպանում են աջակցողական դիրքորոշում Թուրքիայի հետ իրենց հարաբերություններում։
Մենք կարծում ենք, որ հնարավոր չի, որ իրանք սրա մասին չիմանան։ Սա է այս զեկույցը, ես շատ եմ խնդրում, մենք կարողանանք նման զեկույցներին լրջորեն վերաբերվել, հասկանալ, որովհետև Ռուսաստանի պես պետությունում նման զեկույցներին շատ մեծ կարևորություն է տրվում։ Սա է Թուրքիայի ողջ ծրագրի նպատակը, վաղուց է եղել ու ինքը ուզում է դա իրականացնի։ Ինչի ես ամեն ինչը բացատրեցի եւ ինչու եմ մանրամասն ամեն ինչ բացատրում։ Որովհետեւ երբ որ մենք հասկանում ենք, որ գոյություն ունի մեր երկրի վրա հարձակվելու հստակ ծրագիր նման պետության կողմից, մենք ունենք տվյալ, որ Ամերիկայի Միացյալ Նահանգները որևէ ձևով չեն կասեցնում այս կոնֆեդերացիայի կազմավորումը, այսինքն ինչ վիճակ է ստացվում, որ առանձին պետություններ, արաբական պետություններ, ամերիկյան վարչակազմի հետ հսկայական գումարներ արժեցող հարաբերությունների համակարգ են ստեղծում, լոբիզմի համակարգ են ստեղծում, որի ճանապարհով իրանք համոզում են ամերիկացիներին, որ այնքանով, որքանով այս 61 իսլամական պետությունների համակցությունը կոնֆեդերացիան վերաբերում է իրենց, Ամերիկան կոնտրոլի տակ պահի Թուրքիային։ Այսինքն Էմիրատները ասում են, ես իրան չեմ ուզում, Սաուդիտները ասում են, ես իրան չեմ ուզում, Օմանը ասում է, ես իրան չեմ ուզում, Բահրեյնը ասում է, ես իրան չեմ ուզում, Իսրայելը ասում է, ուզում եմ, բայց այնքանով, ինչքանով խփում է Իրանին, առաջ խփենք Իրանին, հետո մի բան կանենք, Իրանը կխփենք։ Ուրեմն ես եւս պետքա դնեմ այդ ամբողջ մի ինստիտուտ, մի չգիտեմ ինչ անեմ, ասեմ չեմ ուզում։ Բայց կան պետություններ, որոնք չեն ասում այդ չեմ ուզումը։ Կենտրոնական Ասիայի պետությունները, Ադրբեջանը գնալով Թուրքիայի հետ նման սերտաճած համագործակցության, ինքը չի ասել չեմ ուզում, ինքը ասել է ուզում եմ։ Որտեւ իրան դուր չի գալիս, որ կա ստատուս քվո, ինքը չի կարող հարձակվի։ Մեր երկրի իշխանությունը, մենք տեսնում ենք Սալավյովի ծրագրերից, որ ռուսական գիծը նա է, որ Նիկոլը նախ տվել է շատ անտրամաբանական խոստումներ, հետո այդ խոստումներից հետ է կանգնել։ Երբ որ ինքը տվել է այդ խոստումները իր գաղտնի բանակցություններով, այն հայվանի ռեյտինգը ընդե աճել է։ Երբ որ հետ է քաշել խոստումները, այն հայվանի ռեյտինգը ընկել է։ Եթե ընկնում է, ալամ աշխարհը իր դեմ պետք է դուրս գա այնտեղ։ Ու անես չի Նիկոլ ջան, որ դու դե քանդելու ես, իրան կան քո ոտերը պաչեն կամ դու ինչ որ բան անես։ Նա դա հասկանալով ու տեսնելով, որ դու Ռուսաստանը շրջանցում ես, որպեսզի դու այդ բաները անեիր, դու բանակցային փաթեթներից, փաստաթղթերից այն ինչ որ տրադիցիոն 28 տարի դրվել էր, հասցվել էր սեղանին, դու դա բոլորը զրոյացնում ես, ոչ միայն որպեսզի մեր նախագահաների դեմ բան հանես, այլ որ Ռուսաստանին դուրս մղես առհասարակ այդ բանակցային process-ից, ու ասես ես սաղ գիտեմ, դու մի բան ես ասում Իրան, դու ուրիշ բան ես ասում ամերիկացիներին, դու մեկ այլ բան ես ասում Ֆրանսիային, ու իրանք բոլորն էլ հիշում ես ինչ որ պահ կար, ասում են մենք չենք հասկանում, այս մարդը մեզնից ինչ է ուզում, ստեղ գալիս մի բան է ասում, ընդե գալիս մի բան է ասում, ընդե գալի ուրիշ բան է ասում։ Երբ որ դու հեռանում ես Ռուսաստանից, свято место пусто не бывает, Ադրբեջանը դա նշանակ տեսնում է, Ադրբեջանը հասկանում է ռիսկերը, ու ինքը այսքան տարի, որ չէր թողնում Մոսկվան, որ նա Անկարայի հետ չափազանց մերձենա, ինքը առիթը օգտագործում է ու մերձենում է Թուրքիայի հետ։ Ու երբ որ դու այդ ապուշությունը անում ես, իրանք սաղ բանակով հելնում գալիս են։ Ու այսօր ուրիշ վերլուծականներ են ասում, որ թուրքական այդ մասսան, այդ ժողովուրդը ինքը կարա աղքատ ու եսիմ ինչ լինի, բայց իրանց ենթագիտակցականում կա պատերազմներ գնալ, գորշ գայլեր, այս ապուշությունները իրանց մեջ դրած է։ Ու իրանք կոնկրետ այս գեներալ Ադնան Տանրիվերդի ծրագրով այդ պետությունը ուզում է դուրս գա կենտրոնական Ասիա։ Ու երբ որ դու զանգում ես Վաշինգտոն, սա էլ New York Times-ն է ասում, դու խոսում ես անվտանգության խորհրդի քարտուղար ազգային անվտանգության խորհրդականի Թրամփի, Օբրայանի հետ, ու դու ասում ես, այս չհասկացանք, այս ո՞նց եք դուք F-16 վաճառել Թուրքիային, որը խփել է իմ Su-29, ու այն ապացույցները, որ դու ներկայացրել ես, ու դու ներկայացրել ես ապացույցներ, ու ես ցավակցում եմ այն մարդկանց, ովքեր այդ process-ը պետք է իրականացնեին։ Ոչ Ամերիկան, ոչ Ռուսաստանը տոն չի տալիս, որովհետև դու չես հասկանում,
որ քո այդ դեղին մամլո մուտիլովչիկությունը չես կարա միջազգային արենա հանես։ Այսինքն դու չես կարա այս երկու պետություններին քո արևին իրար դեմ հանես այն պահի ու այն վայրում, որտեղ իրանք այդքան պատրաստ չեն։ Ու այն ծավալով ու այն մասշտաբով։ Ու տիպը իրանց հագցնես իրար, իսկ դու մնաս աթոռիտ։ Ու ասեն քո անունից ելն են լոսում փողոցներ փակեն։ Այդ ուրիշ ձև է այնտեղ վերջանալու, որտեղ այնտեղ ԱԱԾ-ում քյարաուզներ չեն նստած, այնտեղ դյադյա նստած։ Ու այդ դյադն է այդ երկրի ասողը, հասկանում ես, ոչ թե քյոփականտեր նարնջահերն է, քյոփականտեր նարնջահերի գործը այն է, he has to keep the money coming in, հասկանում ես։ Քո գործն էլ է դա, դու պետք է փողը բերես, in and out, շահույթը մնում է, երգիրը ծաղկում է, այդ է քո գործը։ Այն մնացած ռազմավարական սպեցէֆեկտները, դու պետք է նստես թաց կատվի պես ոչ թե Էրդողանի դեմ այն բանակցություններից հետո, այլ ԱԱԾ դյադի դեմը, ու ԱԳՆ դյադի դեմը, ու ՊՆ զու գենշտաբի դյադի դեմը, ու պետք է ականջներդ կախ լսես ինչ է նշանակում, երբ է պետքում խփել մարմնի որ մասից։ Խոսքի դու առանց իմանալու բոքս, հելել ես ալֆա կատեգորիայի բոքսի մրցաշարի, հելել ես ռինգ, ու հերիք չի դու բոքս չգիտես, դու դաժե այն ռինգից դուս կանգնած տրեներներին գործից հանել ես, հասկանում ես, ու իմացի, որ դաժե լսելը այդ պրոցես է, սովորել պահանջող պրոցես է։ Եթե դու մարտարվեստից հասարակ խելք ունենայր, դու կտենայր, որ մարտարվեստի դպրոցներում դասընթացների մեջ մտնում է նաև այդ ալամ աշխարհ շուխուրների մեջ, այն որ սաղ հանդիսատեսը գոռում է, եսի ինչերա կատարվում, գոռում է քո հակառակորդի, քո սապերնիկի տրեներական սաղ կազմը ներքևից ստավկեք է գնում։ Դու տրեյնինգ ես անում, որ քեզ խորհուրդ տվող քո կորների, դու պետք է քո կորներին հավատարիմ մնաս ջոգում ես, անդեի քո դյադերը, քո տրեյներները, քեզ պետք է ինստրուկտաժ անեն, այդ սաղ շուխուրի մեջ ու այն ժամանակ դաժե որ դու մրթիտ ես ուտում բոքսով։ Ու դու սաղ ալամ աշխարհի այդ սաղ աղմուկի շուխուրի մեջ, պետք է այդ խորհրդական այդ քո տրեյների ձենը լսես, որտեղ ինքը քեզնից լավ է տենում։ Քո գործը աշկով նայես հակառակորդին առանց կնգատ ասացի վախենալու, կոնկրետ աշկի մեջ նայելով ու ինստինկտները ճիշտ աշխատացնելով, բայց այն դյադը, հա, դու տես նայելով կարող եմ երկու հատ ուդարը տենց տաս, դյադը ընդեից, ինչ է անում, ինքը ռազմավարություն է քեզ, ինքը ստրատեգիա է ասում, ինքը քեզ ասում է 3 հատ ուդար հիմա տու, մի հատը աշ ներքևից, մի հատը ձախ վերևից, այսպես կրյուչոկով ախպերս, մի հատ է քացով ներքևից լոքի քեզ տալի, ու սրազու բլոկ ու հետ։ Այդ դու պետք է լսես, դու պետք է անես։ Որտեվ մարդկա լսումը չի կարում անի, էդ է կա, հասկանում ես, այսինքն դու այնքան պետք է տրինիրովանի պետական գործի չլնես, որ դու իմանաս քո կորներում կանգնած քո զոնը նայող, քո կանկյունը նայող պահող դյադը, քեզ ինչ է ասում որ խփես։ Դու սաղին հանել ես, դու սաղին սև ես անել, ով է քո դյադը Նիկոլ, որ դու տենց արխային էշեշ դուս ես տալի։ Ու դու զորահավաքի տվյալները էֆիր ես մտնում, վախվորած այ քո աշկերը վախեցած էին, այ տենց աննասուն բաներ ես անում։ Ու քո կնիկան դե նստած ապուշ ռոժի վրա սմայլ ունի, ինչ որ խմբագիր դեղին մամլո, ազգային անվտանգության տրեյները դառ է Հայաստանի կորներում կանգնած, մարդուն ասում է ինչ անի։ Երկուսը թե գեղցի անասուն եք, ոչ դու բոքս գիտես, ոչ է ինքը գիտի, ոչ դու ես լավ խաղացող, ոչ է ինքը տրեյները, անասուն եք երկուսը թե։ Ու ես պետք է ասվծվծվի, քո երեսին պետք է ասվծվծվի։ Դու պետք է լսես հիմա։ Ու դուք չեք լսում, որտեվ լսեք էս չեր լնի։ Այս ձևով են անում, ու հիմա ես ուզում եմ հասկանամ, ով այն տրեյները այն կորներում, ով քեզ ինչ է ասում, որովհետև Ռուսաստանը ասում է, ես իրա հետ խոսացել եմ, դու զանգել ես 100 միլիոն անգամ, երբ որ թուրքը խփում էր, ու դու անդադ ուզում ես Պուտինին վատամարդ անես, Ռուսաստանին վատամարդ անես, հիմի սաղ պրադվինուտիներին, միացած լուսավորում եմ ուզում անեմ, երբ որ դուք ասում եք, օй, սրանք արեցին չեզոք հայտարարություններ, Գերմանիա խոսեց, Ֆրանսիա խոսեց, չգիտեմ ինչը խոսեց, օй, CNN-ը ասեց, որ վсё, ահա բեկիչներ կան։ Դուք մինչև գնաք միջազգային ատյաններ այդ CNN-ի ու այդ մնացածների բաներ օգտագործելով 10 տարի անցնելու է։ 10 տարին գիտեք ինչ է նշանակում, ամեն ամսվա պատերազմ պետք է բյուջետ ապահովես, չէ՞։
Էդի հենց ունեց օդում, էդի ստորասի տրեյնինգներում այդպես բան չկա։ Հա? Այդ ոնց են լինում։ Ոնց է դա համակարգվում։ Ինչ ձևով ես դու դա ուզում իրականացնես։ Պուտինը քեզ ոչ մի բան չի խոստանում, ինքը ոչ մի տես չեզոք ու եսի միջ, ինքը այսօր չոտքի ասել է, ես ոչ մեկի չեմ ուզում խոսամ, ոչ Էրդողանի, ոչ Ալիևի, ոչ Նիկոլի Փաշինյան։ Բայց Ռուսաստանը դե ֆակտո միակ երկիրն է, որը ձրի զենք է ուղարկում, ձրի զենք այս պահի դրությամբ ինքը ուղարկում է ձրի զենք, ձեր Գերմանիան զինել է մինչև ատամները այն վարձկաններին, ովքեր սահմանի վրա են, նույնը արել է ձեր Ֆրանսիան, նույնը արել է ձեր Ամերիկան, նույնը արել է ձեր Իսրայելը, իրանք մեզ ձրի զենք չեն տալիս, այն ինչ որ պետք է հիմա Նիկոլ, իրանք չեն տալի, Ռուսը որ կարա ուզումը, ինքը քեզ չի ուզում, որովհետև այս ձյաձի ծրագիրը, որ ես քեզ հիմա կարդացի, այս 25 միլիոն մուսուլման, կենտրոնական Ասիա, Ռուսին պետքա զինընկեր, Ռուսին կռվի դաշտի ընկերա պետք, բրատա պետք կյանք, իրան բրատա պետք, որի հետ ինքը պետք է հելնի կռվի դաշտ, հիշում ես Իվանը, հիշում ես այն հայկական ֆիլմը, Արշալույսեր նոր էր բացվել, հիշում ես տվար, Այնտե բրատա պետք իրան, ինքը չի կարա մի բան տա այն լակոտին, ով որ պրինցիպի երկիրա ներս թողել ամերիկյան չևեկայի ղեկավարներին, դու նի տոշտո իրանց հետ գնացիր բանակցեցիր էտա մեզ ասում ռուսը, նի տոշտո գնացե հետները հանդիպել եք, ու քաղաքն ցույց եք տվել, այլ եղել եք պայդյոմ վլես ինքն էլ քեզ գորդ պակազալ ամերիկացին, ջոգիր, Այլ դու պրինցիպ է թույլ ես տվել, որ իրանք մեր երկիր մտնեն։ Ու հիմա ես այդ սաղ, այս պլանի ձեր այդ mastermind թավիշ բան, որ դուք տենց շատ եք ուզում անկախ Հայաստան, ակազվայցը մենք չենք ուզում, հա? Հիմա ես ձեզ հարց եմ ուզում տամ։ Այդ ամերիկացիքին, որ բերում եք, դուք ուսումնասիրել եք մեծ մերձավոր արևելքում ամերիկյան մասնավոր ռազմական ստորաբաժանումների ներգրավմամբ ռազմական գործողությունների բեմ։ Ոչ թե որ ձյաձեկով նստում նայում եք, էս ինչը խփեց այն ինչը էսի տակից գնաց էսի վերևից, no։ Ռազմավարական պերսպեկտիվայից դուք տեսել եք Իրաքը ինչ վիճակում է, Լիբիան ինչ վիճակում է, Եմենը ինչ վիճակում է, Սիրիան ինչ վիճակում է, Լիբանանը ինչ վիճակում է, դուք նայել եք դա։ Հլա Ամերիկա-հայ համայնքը, ձեր կալաբոկի ղեկավարությամբ Հեզիթեյթ է անելու, հա, խուսափելու է գնա Իսրայելի դեսպանատան դեմ ցույց անի, ու ասի եսի չեք անում արա։ Իսրայել ջան, դու տեղ ունես ինձ ասես ես անտիսեմիտ եմ, քո զենքը, որը դու ուզում ես ուղարկես Իրանի դեմ դրան ես պատրաստվում, դու եկել ես ինձ մորթելու, սատկացնելու, դու ինձ ոչ մի երաշխիք չես տալի, ու չես է տալու, դու դաժե իր այդ գործարքի կգնաս, ինքը քեզ չի տա։ Այդ մոմենտին, որ սկսում է կրակվել, կրակոց մրակոց այդ տարածքում, այդ սաղ, այդ ձեր democracy, we are չգիտեմ այս ինչ, այն ինչ, այդ սաղ պատուհանից դուրս է ընկնում, որտև իրանք սաղ, իրանց փող է պետք։ Իրանց նոր պատերազմի բեմահարթակ նշանակում է փողի թազա ալիք։ Խոսքի ձեր մչից մի 3-4 հոգի, կարա 10 տարիների ընթացքում լավագույն ռաշյոտով 10։ Քանի մերոն կռվում են, դե ամերիկացին չի կռվելու։ Մսաղացում միասառուբկայի մեջ հայն է գնալու, ամերիկացին լոքշություն է համարելու, հայն ասի դե ինձ պարկ տուր, որ ես քեզ ինստրուկտաժ արեցի խոսքի, որ գնաս ես իշ բանը անես, ինքը քո կողքը բրատ չի լնելու, ամերիկացին ոչ մեկ այդ բրատ չի, ամերիկացու բրատը կանաշն է, այդ նշանակում է, որ քանի դուք 10 տարի մտել եք այդ միասառուբկայի մեջ, ու Նիկոլը 2050 թվի երազն է իրակառուցում, Այդ սաղ այդ երկրները, եթե դուք Ռուսաստանից հեռու դուրս գաք, եթե Ռուսաստանը դրա համար ոչ մի չարություն չարեց, ինչ ես կասկածում եմ, որտեղ էս իրա արտերիան է։ Իրանի հետ կապող արտերիան է։ Դու չես կարա էլի կանգնես մեկի սրտի արտերիայի վրա, ու ստրճիկ տաս բան, փրթես, թափես բան, մի հատ ռումբ գցես բան, չես կարա։ Okay? Իրանք հա զենք են ծախելու։ Ու ձեր թայֆի մեջից մի 4-5 հոգի եղջերավոր, հա, խոշոր եղջերավոր մանր կճղակավոր, այն երկու գեյեր են, որ Շուշիի հոթելում լրված անասունները, որ ես հայրենիքին կցանկանամ բան անկողնում սենց ոբշեմ, ես անասուն վիճակներով հայրենիքա ծառայում անասունը։ Այ իրանք կդառնան զենքի դիլերներ։ Իրանք կդառնան պուզատի շուն անասուններ։ Իրանցից մեկը արդեն կա լրված է, Բալկաններ միտեղ տակտեղ լրված է։ Դուք կարող է դառնաք,
Ատենց ասենք Սիրիա զենք մտցնող սիրիացիներ կան, Լոնդոն տեղ լրված են։ Ատենց Իրաք մտցնող, Իրաք զենք մտցնող, ատենց օլիգարխներ կան, Փարիզ լրված են։ Իրանց կյանքը շատ լավ է։ Բայց եթե վերցնում ես օրինակ Բաղդադի, վերցնում ես Դամասկոսի, ահաբեկչական գործողությունների քարտեզը, անդե մաղաց է, անդե տեղ չկա, որ մարդ չի մեռել։ Վերջին 10 տարիների ընթացքում այդ երկու քաղաքներում Հալեպի մասին էլ չեմ խոսում, տոչկա չկա, որտեղ մարդ չի մեռել, որը չի ռմբակոծվել, որը ահաբեկչական բանի, եթե հրետանին չի խփում, եթե հրթիռը չի խփում, եթե դրոնը չի խփում, ահաբեկիչն է խփում։ Անդե որտեղ ինքը չի կարող այդ զենքերով մտնում ահաբեկիչը։ Էսի այդ տեսակի պատերազմը, էսի ուրիշ պատերազմ չի։ Էսի պատերազմ չի մենակ Ադրբեջանի հետ ու ռուսը բարիշացնումը։ Ուրուսը պետք է բարիշացնի, ու դու պետք է ստատուս քվոն պահես, որ այս մեծ բազարը թուրքական, ամերիկյան, չինական լուծվի։ Հունաստանը կարա ու ուզում է հելնի թուրքի մաման են բանից անի մի ամսվա մեջ։ Կիպրոսը սաղ ազատագրի ու ինքն էլ ասի, Ստամբուլը, չգիտեմ ես ինչ են ինչը, ինչ չի անում հույնը։ Հա Նիկոլ, ինչի հույնը դեբիլ է։ Հույնի սրտից արուն չի թափում իրա Կիպրոսը։ Ինչի՞ ստե օպոզիցիա չկա, որը գալիս ասում է ես Կիպրոսը կհանեմ, ես ինչ կանեմ։ Ինչի՞ չկա տենց օպոզիցիա։ Հույնը չի հասկանում ինչա։ Գիտես ինչ կարգ ու կանոն կա գեոպոլիտիկայի մեջ, որով դու չես ուզում զբաղվես, որտեղ դեբիլ ես։ Քանի դեռ մեծերը բազարի գծերը կոնկրետ չեն սահմանել, պուճուրները պա իերարխի չեն կարա ոտի արանք ընկնեն ջոգում ես ու դրա համար դու սաղի համար դարել ես նյերուկա պաժատնի։ Դրա համար դու զանգում ես անդադ Պուտինին, այդ սաղ պրիմո եֆիրա գնացել։ Ջղայնիկ դնողները պրիմո եֆիր Ռոսիա 1 ալիքով Մոսկվա Կրեմլ Պուտինա կոչվում, այնտեղ մի հատ էպիզոդ կա։ Այնտեղ Պուտինը նստած ուզում է մինիստրների հետ զումով հանդիպում անի, անդադ հեռախոսը զնգում է։ Դեռ կոկոլն է զանգում։ Պուտինը չի պատասխանում։ Մեկ էլ ինչ-որ մի բան, մեկը զապիսկա է բերում, այդ տշնակում է, կոկոլը զանգել է Մակրոնին խնդրել է, որ Պուտինին ասի, որ Պուտինը իր զանգի պատասխանի։ Մակրոնը խնդրում է զապիսկայով այսպես, նստած են, 4 դասարան ենք սաղս էլի։ Բացում է Պուտինը, կարդում է, էլի է զանգում, ու պատասխանում է, ինչ է քեզ ասում։ Քեզ ասել է Ռոսբալտի միջոցով, չէ՞։ Ասել է Նիկոլ, ի՞նչն ես ընտրում, քո անձնական վլաստը, թե ազգային շահը։ Որտեվ Իրան բրատա պետք կռվի դաշտում իր այդ կռվող, այդ 25 միլիոնի բազարը, կենտրոնական Ասիայի բազարը, N1-ի բազարը, Իրանի հետ հարցերի բազարը, Իրան բրատա պետք։ Դու բրատ չես։ Դու ստանում ես Իրանից ձրի զենքը, քո սառասնյակ անասունը Վաշինգտոնից ու այն մնացած անասունները Երևանից։ Ռուսաստանի դեմ եզություններ են գրում։ Դու տենց հելնում հայրենասիրական եզություններ ես դուրս տալիս։ Ռուսաստանի դեմ։ Բայց միևնույն ժամանակ ամերիկյան ՉՎԿ-ի ղեկավարները թույլատրվում են ներս մտնել Հայաստան։ Ու դու գնում ես իրանց հետ հանդիպումների։ Ռուսը քեզ ուզում է հարցնի, դու ո՞ր սցենարն ես ուզում ես պատերազմի կյանք։ Ես ու դու երկու բրատ իրար հետ կռվում ենք։ Ու դու սաղ սալամաթ ես մնում ու չեք մեռնում։ Ու մենք շարունակում ենք նորմալ։ Ու այս լնումը տեղայնացված պատերազմ, որը մեր ձյաձերը 2 րոպեում այսպես կփակեն, կծալեն, կգցեն Թուրքի ջեբը, Ալիևի գլուխն է կուտեն։ Քաղաքական իրաբանը խարակիր եղած պրծած է։ Թալիշների համար է լավ կլինի, լեզգիների համար է լավ կլինի։ Բայց երբ որ դու Թուրքիա ես մտցնում ու դու էդ ես անում ու դրա համար ոչ Մակրոնը, ոչ Տրամպը, ոչ Պուտինը քեզ չեն ուզում։ Այս իրանք իրեքով քեզ չեն ուզում, հասկանում ես, նես չէ Պուտինը չի ուզում, Տրամպը ուզում է։ Քեզ 2 տարի է ուզող չունես կյանք, դու կոնկրետ տունն ես մնացել։ Ու մենք ենք քո հետ տունը մնում։ Որտեւ երբ որ դու Թուրքիա ես մտցնում, ինքը դառնում է մի հատ ուրիշ պատերազմ, ինքը մի հատ ուրիշ ծավալ, ինքը մի հատ ուրիշ պահանջարկա ներկայացնում։ Ու անդե չես կարա հասկանում ես, դու չես կարա ասես, այսօր մի հատ ռուսահայ գործարար, որ առաջինն է եղել, որ Սերժին մերժել է, առաջիններից է եղել։ Ինքը ֆինանսավորել է այդ process-ը, ինքը ինչ որ բաներ ֆինանսավորել է նաև Ռուսաստանում։ Լիբերալ ճամբարից։ Իրանց թվացել է, ես այդպես լայվ արել եմ,
Այն կորոնավիրուսը որ նոր է սկսել, մի հատ Get-up-ի լայվ ունեմ։ Ես Ռուսաստանի ներքաղաքական այդ լիբերալ, ընդդեմ ավելի պատրիարքալ, այս հայրենասիրական բլոկի, այս քաղաքական գեոպոլիտիկան բազարների լուսաբանել եմ։ Այն ժամանակ նայող չկար, բայց կային, մերոնք էին։ Դու այդ լիբերալ բազարների մեջ ես մասնակցել։ Դու այսօր Պուտինին ես դիմում ու դու ընդունում ես, որ դու քաղաքականությունից հեռու մարդ ես։ Ինձ կարեք ասեք, ոնց կարա քաղաքականությունից հեռու մարդը գա ինչ-որ աշխարհի մասին sense չգիտեմ ինչ պատկերացումներ ունենալով զուտ, գա, ասենք Երևանի հրապարակում մերժի այն նախագահին, ով Արցախի հարցը յուվելիրն ինեն ստատուս քվոյում ապահել, որ հայ չմեռնի, որ տուփը թուրքը չմտնի։ Ու մեր պատալոկը էդ է։ Շրջափակված ու մնացած սաղ վիճակներում սաղ մերձավոր արևելքի, այդ մեր պատալոկն է այս պահի դրությամբ, ու մենք սիրիացուց այն մյուսից լավ ենք։ Ու մենք չենք կարա գերմանացու պես լավ լնենք, որտեվ դաժե գերմանացին գերմանացու պես լավ չի այսօր։ Հիմի դու ոնց կարաս այս բաները չիմանալով, Արցախյան բանակցություն չիմանալով, գաս տուփը իրան մերժես, այս վակխանալյա սարքես, այս անասունին առանց իր բեքգրաունդը չեք անելու։ Դուք ձեր ընկերություններին, ձեր փողերին, երբեք սենց անասուն մոտ չեք թողի, ձեր որևէ բիզնեսում, դուք դաժե իրան չեք թողնի, ինքը ձեր տանը խազայստվին կաշխատի, դու իրան էկոնոմիստ քո տան վարդի վազերը ջրելու չես վերցնի։ Դու ինչի ես պետության գլխին դնում մի հատ ես, որը հետո քո բիզնեսների դեմ է 2 տարի աշխատում, դու հրաժարվում ես մեծ գեոքաղաքական պատկերը տեսնելու, ու դու այսօր դիմում ես Պուտինին, ասում ես, որ ես պրոստը որպես քաղաքացի եմ դիմում, տիպը մոռացի ինչ եղե չի եղե, Պուտինն ես դիմում։ Ուրեմն, այս սաղ ինչ որ կատարվում է Արցախում ու այս պանթուրքիզմ ու այս չգիտեմ ինչը, այդ նաև վտանգի տակ է դնում Ռուսաստանի Դաշնությանը։ Ուրեմն դու ուզում ես, որ Պուտինը առանց նախապայմանի գա ու օգնի այս պլասկաստոպին։ Այսինքն դու էլի շարունակում ես այդ ձեր տեսակը, կներես որ դու եմ խոսում, բայց այստեղը սա հասե արդեն 2 տարի, որտեվ կարար ինձ լսեր կյանք։ Ու ես քեզնից այնքան քայլ հեռու եի կանգնած ու դու ինչ ճանաչում էիր։ Հասկանում եք։ Դուք անենց ամպերի մեջ եք եղել, որ դա աններելի է ձեր համար ու այն անցած դարի հայ էլիտայի համար էլ է աններելի։ Դու Պուտինին ասում ես, քանի որ դու ես այս դունդուկի տակ։ Դու առանց նախապայմանի բերտուրեն ինչ որ պետք է տաս։ Գիտես ինչի մասին է խոսքը։ Այսինքն դուք սաղով այնքան չկաք, որ մի հատ շիզիկի հանեք կարգի հրավիրեք, հրաժարականը գրի, Գենշտաբը իշխանությունը վերցնի իր ձեռը ու քեզ թվում է, որ քո ուժը պատում է Պուտինի վրա, то есть դու Ռուսաստանից է գաղափար չունես։ Դու այս վերջին 15 տարի Մյունխենյան ճառից հետո Ռուսաստանի մասին գաղափար չունեք, այն որ Ռուսաստանի Դաշնությունը մեկ Պուտինը չեր գիտակցում, ինչպիսի վտանգի տակ է իր երկիրը։ Ես այսօր ռուսական անալիտիկա եմ կարդում։ Թե այնտեղ հեղաշրջում եք պատրաստ է, այնտեղ հեղաշրջում կլինի, հետո Թուրքիայում հեղաշրջում կլինի, ամերիկացի, եվրոպացի, անգլիացի, այդ աննասուն թրքալեզու MI6-ի աննասուն տերը։ Ձեզ խոստացել է, որ սաղ տեղեր ինքը հեղաշրջում է անելու, այս է 19 թիվն է, այս է ցարական Ռուսաստանն է, ու սաղ այդպես սատկա ծնգացել, ոչ մեկ ոչի բան չի անում։ Դուք եք փրկիչներն եք։ Մենք են վատերն ենք, սև ենք մենք։ Իրանք էտել են իմացել, Սիրիայում պայքար տվելուց են եղել, ու ես կոնկրետ այն մի լայվում բացատրել եմ, ինչ է նշանակում հայրենասիրական էլիտը, ու ինչի է ստավկան ընդդրած Ռուսաստանի համար, ուրիշ ձև Ռուսաստանը այս պատերազմը, սաղ, կրուգավառոտ, այս իրա հայրենական պատերազմը, ինքը չի աղթել, ու դու հայրենական պատերազմ գնալուց առաջ, ինչ ես անում, մաքրում ես սաղ դեբիլոիդ ռասային, ով որ իրան դեբիլի պես է պահում։ Դու չես ասում Նիկոլին ամերիկյան չևեկային մի մցրու երկիր։ Դու երբ որ բերում ես ամերիկյան չևեկային մցնում ես երկիր, այդ նշանակում է, որ այդ չևեկան 102-րդ ռուսական ռազմաբազայի դեմ դիվերսիաներ անելու, ոնց որ արել է Սիրիայում։ Ինչի է մցնում։ Ու մեռավ Իրանը համոզելով հորդորելով, մեռավ Չինաստանը համոզելով հորդորելով, մեռավ Ռուսաստանը համոզելով հորդորելով։ Դու ում ինչ պահանջ ես ներկայացնում։ Դու հիմա ռուսին soft power-ի լեզվամտածողությամբ դու իրան բան ես անում, սպառնում ես, հա? Այն լուսավոր մթագնաց ուղեղի տիրոջ պես ասած սպառնում ես։ Դու չես հասկացել Մյունխենյան կոնֆերանսից հետո Ռուսաստանը սպառնալիքի լեզվով իր այդ խոսացողներին մի հատ մեսիջ է տալի։ Ռուսերեն 3 տարերից բաղկացած ֆորմուլա է։
Իսկ ահաբեկիչների հետ, իսկ այն ինչ որ Նիկոլը անում է այս քաղաքական դաշինքում, դա էլ է սպառնալիք։ Ինքը в принципе не ведет переговоров. Добрый вечер, Ира ջան։ Ռուսը չի բանակցում իր հետ սպառնալիքով խոսացողների, իր հետ ահաբեկչի լեզվով խոսացողների հետ, մանավանդ որ թե իշխանության ներսում, թե երկրի ներսում կան հայազգի գործիչներ, որոնք իրանց ամբողջ կյանքի նվիրումը տվել են, որ այդ պետությունը Ռուսաստանի պետություն դառնա, ու իրանք ուզում են Արցախը ու Հայաստանը հզոր պետություն դառնա։ Դու ինչի՞ ես ուրիշի պեսոշնիկի մեջից, պեսոշնիցայից, չգիտեմ, ընդ Լոնդոնից, չգիտեմ որ Գյոռնամիշից, ինչի՞ ես ուրիշի ավազը վեկալ է, բերեկցը մեր քուչեքը։ Հետո оказывается Սիրիայի ու Իրաքի անապատներից բերած ավազը, այդքան էլ անգլիական ու ամերիկյան ոչիչի չէ, այդքան էլ քեզ democracy ու freedom չի տրված, չէ, որտեղ այդ աննասունը ուրիշ պլաններ ունի։ Այդ եզը այդ հրեշ ուրիշ պլաններ ունի, ու դու գիտես այդ պլանները, որտեղ դու եկե մարդ ես, բոլոր առումներով եկե ես, ուղեղով, մուղեղով, ամեն ինչով։ Դու ինձ ասում ես դու չգիտեիր։ Այդ ցեղասպանության հաշտեցումներ, բան էսյան, ինչի՞ է սա եղել։ Հիմա դու մտածում ես, որ Պուտինը սենց բարիշելու է, մոռանալու է, թողելու է կոկոլը իշխի, ու համել տալու են ինչ որ պետքա մեր բանակին։ Ինքը տալիս է ինչ որ պետքա բանակին, բայց բաներ կա, որ տրվում է կոնկրետ վստահելի անձի։ Նիկոլը ներուկապաժատնի ու ինքը he's untrustworthy։ Ինքը վստահելի չի։ Ռուսը արդեն կռիչներից է գոռում։ Դուք ինչին եք սպասում։ Սա քաղաքական, գեոքաղաքական, ռազմավարական, դիվանագիտական բեքգրաունդն է, այն քաոսի, որը այսօր տիրում է Հայաստանում ու որը էքսպորտ եղավ Արցախ։ Էսա։ Թուրքի տիրում մայրիկն էլ, Տազիկի տիրում մայրիկն էլ, Իսրայելի տիրում մայրիկն էլ մնացած, հա իրանք սխալ են, բայց երեխեք 2 տարի չենք անում, ու հիմա ինչ ենք անում, հիմա ինչ ենք անում, չի կանգնացրել, պաշտոնապես չի կանգնացրել, եթե ապացուցվի, որ Թուրքիան այդ գործողություններով խախտել է մարդու իրավունքներ, այդ դեպքում կկասեցնի, մի քիչ ամբողջ է էլի կարդացեք, մի այդ բաները տարածեք, պոպուլիզմի մի տրվեք, մենք շատ փոքր ազգ ենք պոպուլիզմի տրվելու համար, չկա տենց բան, ու ես ձեզ նորից կրկնեմ, տենց հայտարարություն նաև տարածում են Գերմանիայի մասին, գզետը 2 ամիս առաջ, երբ որ Հունաստանը Թուրքիայի հետ հակել էր, ու հույն անալիտիկները, քանի որ հույները դեմոս են, օխլոս չեն, պահանջում են կոնկրետ վերլուծականներ, իրանք ապացուցել էին, որ գերմանական բանկերը, կանադական բանկերն է ստուգեք, մեծ ներդրումներ ունեն Թուրքիայում, եւ իբրև թե սանկցիաներ ներկայացնելուց առաջ Թուրքիայի դեմ, ռազմաարդյունաբերության դեմ, անենց ոչ միայն գումարային ներդրումներ են արել, այլ նաեւ տեխնոլոգիական գաղտնիքների փոխանցում են կատարել, որ Թուրքիան այսօր իր բոլոր ճակատներում մղվող պատերազմների համար պահանջվող ռազմական տեխնիկայի 70%-ը կարա արտադրի իր հողում։ Ես հենց նոր կարդացի այդ Ադնան Թանրիվերդի կոնցեպտը, որ նախ եւ առաջ պետք է կոնսոլիդացնել հայրենական ռազմական արդյունաբերությունը, որտեղ ոչ մի պետություն չի կարա իր շարիաթի սուվերենությունը հաստատի, եթե չունի իր ավտոնոմ ռազմական արդյունաբերությունը։ Հասկանում եք, հերիքա կանադական ու գերմանական հեքիաթներ գաք պատմեք, իրանց փողն է հետաքրքիր, փողը ու որ թուլանա Չինաստանը, թուլանա Իրանը, թուլանա Ռուսաստանը, էս է իրանց պետք, սա են ինչ որ մենք հիմա ապրում ենք, այս սաղ տարիների ընթացքում, դա հիբրիդային համաշխարհային պատերազմ է, չի պրծել այդ անտերը, մի է դուս եկեք այդ դասագրքային կաղապարներից, դե ֆակտո մեր երկիրը հիբրիդային համաշխարհային պատերազմ է ապրում, դու մեր տնտեսական վիճակը նայեք, առողջապահական վիճակը նայեք, գաղափարաբանական վիճակը նայեք, ժողովրդագրական վիճակը նայեք, լյուբոյ ցուցանիշ վերցրու, արա կոնկրետ հարցակման տակ ենք, հելք այդ վիճակին, հելք այդ ուխտի վրա, այդ կամուրջի վրա այդ ուխտի պարը բռնիկ, աննասուն ձևի, ու յանım Սերժ Սարգսյանն այնպես մարդ չի որ հետը բանակցես, չէ բանակցել եք, բայց տուպիկ եք մտել, չէ, որտեղ այն ինչ որ ասել է, հասկացել եք, որ տենց է կա։ Բայց չէ, պետք է վիզ դնեք, պետք է աննասունի պես վիզ դնեք։ Որտեղ մենք ես հիմա կգամ իշխանության կախարդական փայտի գրողուսել ջանդամ, ոչ մի բան չունես։
Հիմա դու եթե շարունակես մեզ փոքես տանես այդ չևեկաների նատոյի բանի տակ դնես, մենք էլ Ադրբեջանն էլ դառնալու ենք Թուրքիա, ինքը կոտորելու է լեզգիններին, ինքը կոտորելու է թալիշներին, դու նի տոշ տո մեր մասին չես մտածել, ընդ տազիկ չկա, ընդ չկա տենց ասկ, քուրդ են, արա, թալիշ են, աննասուն են, փողի մեռած եզ են, ուստեղ նկարագրում է այս մարդը, որ պետք է լինի շարիաթի սուվերենություն, իրանց նպատակն է, ու ամենաառաջնային երկրները, որոնց հետ համագործակցում են, Ադրբեջանն է, Պակիստանն է, ու լինելու է թրքալեզու պետությունները։ Հիմի դու թրքալեզու ես, դու մուսուլման ես, իսլամացած ես դու, ինչ ես ուզում դու։ Ու այդ տեսակ Թուրքիան, Իսրայելին պետք է, որ Իրանին խփի։ Դե համար ինչ էշություն անի, Իսրայելը կասի օքեյ է։ Ժողովուրդը կասի, օй, չէ, մենք հասկանում ենք ցեղասպանություն, բան, այդ ինչ քիչ է։ Ինչ ժողովրդի հասկացությունը պետք է 100 տարի հասկանում, որ ես ցեղասպանել են։ Կսեմ հացին ուտե։ Չի կարելի քնել, չի կարելի դեբիլանալ, չի կարելի զգոնություն կորցնել, չի կարելի լինել 3 միլիոն ու զգոնությունը կորցնել այս ձևով։ Ու սա պարքևա վճարված այս աննասունները վերընկած իրաց տներում կամ այնտեղ ապաստարաններում։ Ու հլը սև ու սպիտակ գիծ տանող Ռուսաստանի դեմ վայրահաճող։ Անգնեք չևեկաների տակ, դուք սիրիական սցենարով պատերազմի պատրաստ եք, էդ ում հաշվին ես այդ պատերազմը կռվելու, այ աննասուն։ Վարձկան ունես, հելնում ասում ես անցած տարվա զորահավաքի երեխեք հել հրավիրում եմ։ Հայրենիքի համար կյանք տվող արդեն ընդեղ է, չի սպասում քո նման աննասունի վախվորած հայացքի, ու այդ դավաճանությունը քո կողմից այտենց հայտարարություն անելը։ Մեր տղեկը կռվեն, բայց իրանց թիկունքը ու իրանց կռվածի արդյունքները քաղաքական դիվիդենդի, դիվանագիտական դիվիդենդի վերածելը, այդ մեր պարտականությունն է իրանց թափած յուրաքանչյուր արյան կաթիլի։ Պարտք ենք, ամեն կաթիլի պարտք ենք մենք, եղավ աննասուն։ Ու առաջին պարտքը դու ես։ Մենք իրանց պարտք ենք, քո եզական այս կառավարման ձևը, չևեկա, հայվանի մեկը, Աֆրիկա ենք դառել։ Թուրքը պետք է սաղ ուտի ճամփին։ Ու քեզ թվում է թե դու գհելնես կասես որ սա միջազգային հանրություն ցեղասպանություն գալու են ինչ անեն։ 2 տարի դու ինչ արեցիր այդ միջազգային հանրությանը։ Կամ հիմա նախընտրական Ամերիկան զորք է մտցնելու քո համար, նո։ Մտցնելու որ զենք ծախի։ Անտած զենք ծախի։ Ո՞վ է կռվելու։ Թուրքի հետ կռիվ գնամ առանց ռուսի։ Համ ռուսի դեմ կռվես, համ թուրքի դեմ կռվես, որտեվ ռուսը Սարտերյան չի թողել, ուղի պետք է թողի արա։ Հա? Այսքան դար արուն ա տվել ռուս զինվորը, խի պետք է թողի, ամերիկացի զինվորն ա տվել կյանք, թե անգլիացի։ Ես դրանց տիրում մայրիկը, ու դու էլ տենց պետք է ասես, ես դեռ տիրում մայրիկը փակեք դեսպանատունը այնպեսնոցը вообще սկեք գնացեք Երևանյան լիճ։ Այս է ճշմարտությունը։ Ուրիշ բան պետք չի փնտրել, որտեվ ես հիմա տենում եմ ինչ-որ պոլիտոլոգներ կան, երկար բարակ լավաշներ, եթե այսպես, ուրեմն այսպես, եթե այնպես, ոչ, գեոպոլիտիկան ինքը ավելի ռեալ է, ինքը ավելի կոնկրետ ճշտի տղեկի խոսակցություն է։ Բակայի խոսակցության ճշտությունից չտարբերվող։ Այդ եկա այդ համալսարանական տեքստավոր մտածելակերպը ջնջեք, ճշտով մտեք այս բազարի մեջ, ճշտով նայեք։ Турки звахецох чика, тазики звахецох чика, ախպեր тазики բանակը в любое время, в любую погоду, берег դեմս դրեք։ Այդ է ռուսը տվե։ Հենց չարություն արի դուրս սատկացրու, նախ սատկացնող ենք։ Դու Թուրքիայի հետ հելելես ինչ անես արա։ Դրա համար էր գրել այդ դեղին մամլո անասունությունը։ Ես Թուրքիայի հետ կնստեմ բանակցությունների, ես ինչի Ադրբեջանը վիլայեթը դառը դու չես դառել արա։ Ու դու անասուն չես արա։ Դուք վիճակը նայել ես, այնի փետրվարից Էրդողանը ես լայվ եմ արել, արա, հորս արև կներեք, որ հակրկնում է։ Փետրվարին Բաքվում Էրդողանը ասում է. Նախիջևանից Բաքու ճամփեն փագա։ Մենք ունենք առևտրային ապարոտ Ադրբեջանի հետ 3.3 միլիարդ տարեկան, պետք է 15 միլիարդ լինի։ Բայց Նախիջևանը փագա չեն կարող հելնենք Ադրբեջան, պետք է բացենք։ Այ աննասուն երկրի ղեկավարը չես ջոգում ոնց է բացելու։ Չես ջոգում նա շտոննամիկա հետ։ Չէ, այն վաղ Պուտինը էր քրվում, Հրայր Թովմասյանի հետևից էր ընկած, չգիտեմ ում հետևից էր ընկած, այդ դեպիլի շուն, արա։ Հիմա ես հալին ենք։ Ու վաղը միած սելֆի չտնամ, քու տիրում մայրիկը, ոչ է ճարերը տնամ։ Ոչ է բեղլու անասուններ մեյդան կգցես ու կասես էսա որոշողը, չեք որոշելու։ Այսինքն քրդերի պես, այսինքն բանի բաժին եք դառնալու։
Որտեվ քանի դու այդ անասունությունը անում ես, որտեվ Պուտինի ասածը չես անում։ Ասել է հրաժարական տուր, չէ՞։ Որ առանց խառնվելու մեր ազգը, գեշտաբը վերցնում է, ռուսը թուրքից բաժանում է տազիկին, գեշտաբը տազիկի մաման լացացնում է, էդ ասե չէ կյանք։ Նու ինչ չես թողում։ Խիչ ես ռադդ քաշում հանուն հայրենիքի։ Քանի ամիս ասում եմ հանուն հայրենիքի ռադդ քաշի։ Ապոզիցիա չի գալու, մի վախեցի, նախկին չի գալու կյանք, գենշտաբը, քո նշանակած գյոզոր, այսպես տղեկ են։ Ինչ պրոբլեմ ունես, կարող է պատերազմը պրծնի, մենք քո գյորնապշտիկները քո հետույքը ազատելու են, կգնաս մի հատ կնստես, մի հատ չգիտեմ ընդ Յուտայում կնստես, Յացենյուկի կողքի վիլլան, հետույքդ կքորես անասուն, դու Սաակաշվիլի չես։ Ու ես սենց պետք է խոսամ, որտեվ եկավ հասավ այս վիճակին, ու մեկը չգա, իմ մեջ ոչ մի մորալիզմ, ոչ մի բան, ինչ ուզում եք եղեք, ու մեր սաղ ընդդիմությունը այսօր ռազմական դրության տակ իրանց բերաներին փականք ա դրել, այդ ձեր անասունը, այդ ձեր դմդմփույով ընտրված դեբիլ շունը, որ ձեր կարծիքով իրավական պետությունը ժողովրդավարություն պետք է բերեր, ու միակ բանը, որ ինքն ու իրականի կգիտեն, այդ մեդիա մանիպուլյացիան է ու ֆեյքերի բազարը, ու սաղ հարիվ անասուն, դաժան պրադվինուտի դիպլոմավոր, անասուն թավիշներին, լարեք գցել են մեդիա հարթակներում ադրբեջանցիներին թուրքերին բաներ գրեն, գրում, 10 տարի գրելու եք երեխեք, որտե եք աշխատելու, հա, հատենց մեկին գիտեմ, բանկիրշայա, ինչ թավիշա դարել, ատենց էլի ինքը իմ հետ չի խոսում, 100 տարի գիտեր աշխարհի լավությունները արած ունենք իրար, չէ կյանք։ Ինձ ոչ մի բան։ Երեխուս բան է ուղարկել։ Ինչ որ մեդիա հարթակի, չգիտեմ ինչի խմբի միանա, իմ երեխեն ստուց իմ աղջիկս։ Յանի իմ աղջիկը քեզ էր սպասում, որ թուրքերի դեմ ինչ որ բաներ գրեր։ Փրկության օղակ ես ուզում ուղարկեմ։ Դուք սաղը չեք ամաչում ձեզնից, դու բանկի աշխատող ես, չէ՞։ Այս անասունությունը, որ շարունակվեց այսքան տարի, դու պատրաստ ես պրոստը առավոտից իրիկու զարտնես ու թուրքերի պատասխանես, պատրաստ ես։ Սիրիայում այտենց մարդիկ կան, ուրիշ ոչ մի բան չունեն։ Հացը պրծելա, ջուրը պրծելա, տունը պրծելա, մի հատ այտենց հեռախոս կամ թաբլետ կա ձեռը ինտերնետ, եղած վաղ նստում միակ սփոփանքը թուրքի մայրիկը հայոյել դա օնլայն։ Այտենց եք ուզում ապրեք։ Էսի 90-ականների պատերազմը չի, էսի մեր Ղարաբաղցի ձյաձերի դեմ դուս եկած տազիկը չի, էսի ձեր պլասկաստոպ թավշյա ամերիկամետ, արևմտամետ ձեր անասուն դեֆորմացված education-ի հետևանքով Հայաստան մտած ձեր ուղեղը կերած գեներալ Ադնան, հա, այս գեներալն է թուրք, Համար պետք է մենք մեր ռեսուրսներից պրծնենք, մենք պետք է քամվենք, մինչև այս զուլումի գալը, ու ոչ մեկը թարս չէր տալիս, ուր մնացին այդ ներդրումները, այս նույն ռուս գործարարը ռուսահայ, որ այսօր խոսում է, ինքը իր ներդրումները երկրից անեց, հիմա դրսից ինչքան է փող տակ, ամեն օր իմ երկրին փողը գալու է գնա պատերազմի դաշտ, ու տես 10 տարի, չէ 10 չէ, sorry, մինչև 2050 թիվ, 2059 եք չէ լավ ապրելու, Դուք հասկանում եք, որ այդ անասուն պլասկաստոպի ուղեղը կերել են կոնկրետ։ Ու կերել է ոչ թե հայոց անկախության հռչակագիրն ու սահմանադրությունը, այլ կերել է թրքահապատակ ամերիկացին։ Ու տվել է Իրան։ Այս է ճշմարտությունը։ Ու ես եմ սրա մասնագետը, ու այս է իմ կարծիքը, ու այս է իմ գնահատականը։ Մնացած սաղը ձեր բանկիրներով, չգիտեմ ինչերով, այնտեղ ես իմ լիքը տենց։ Հոգեհուզականը ձեր էյֆորիան վաբշե ես չեմ կիսում։ Ես գտնում եմ, որ պետություն դառնում են, եւ որ քաղաքացիներ ունեն պատասխանատվության զգացողություն, ոչ միայն այն բանի համար, որ իրանք ուզում են իրանց երկրի համար, այլ այն ձևի համար, որի միջոցով իրանք ուզում են հասնել այդ նպատակին։ Որտեւ նպատակը միջոցները չի արդարացնում։ Այն որ դուք փողոց փակեցիք ու պետականությունը գցեցիք զիբիլի վեդրոն, այդ սև լենտա ու դագաղ ու գրողու սև ցավ, այդ անասունություն էր, 90-ականներ տեսած ազգի, գունավոր հեղափոխություն տեսած ազգի համար, դա անասունություն էր։ Ու դա նամերն եղած էր, ու դուք այտենց ապրում եք։ Ու այդ է ճշմարտությունը ձեր կյանքի։ Ու մեկը չհելնի չփախնի այդ երկրից։ Ով որ դրան ձեն է տվել, ով որ քվեարկել է, ով որ իր համար փողոց է փակել, այսօր պետք է առաջնագծում կանգնած լինի։ Including սաղ ամերիկյան եվրոպական սփյուռքը, որ այսպես հրապարակներում, ստեղ հունահայ կա, այդ աղջիկը, որը տենց պլակատով բան կանգնած էր բան,
ուղարկի ճակատ տղտել հետը։ Սաղդ ով որ Նիկոլա գոռացե գնացեք ընդ։ Էսի իմ Արցախցի դյադերի պատերազմը չի։ Էսի ձեր բերած զուլումն է նպատակաուղված ձևով։ Այսքանը։ Լավ եղեք, բարի գիշեր։ Ես սենց եմ խոսում, ում դուր չի գալիս, գիտեք տեղը։ Ես ձեզ մաղթում եմ ողջախոհություն ու հաղթանակ։ Քաղաքական դիվանագիտական դաշտում, որտեղ ռազմականը կասկածից վեր է։ Հաջողություն ձեզ։